Բարձրացնենք հայկ եւ խորանայք, շնորհակալություն մեր դրավերիչ մերժեր եւ գալու համար, մենք սկսում ենք HB Talks օր երկրորդը։ Ինչպես գիտեք, այսօրերին Հայաստանում տեղի ունենում հայկական բարեգործական ընդհանուր միության 88-րդ տարեկան համաժողովը եւ մեծ հաշվ տա հայկական առաջին ոչ կուսակցական կազմակերպությունն է, որ տոնում է իր գործունեության եւ գործության 109-րդ տարեդարձը եւ ապրիլի 15-ին HB-ն դառնում է 109 տարեկան։ Եվ այսպես ասած երկրորդ դարաշրջանի նախաշեմին HB-ն նախաձեռնել է զրույցներ հասկանալու համար որոնք են Հայության, Հայաստանի և Սփյուռքի գլխավոր մարտահրավերները, որոնք են խնդիրները, որ պահանջում են համահայկականություններ, և ինչպես կարող են յուրաքանչյուրը և առաջի հերթին հայկական բարեգործական ընդհանուր միությունը միանա այդ խնդիրների լուծմանը։ Երեկ մենք խոսում ենք մարդկային կապիտալի մասին, ինչպես կարող ենք այն, քանի որ Հայաստանը համարվում է Հայաստանի ամենամեծ ռեսուրսը համարվում են իր քաղաքացիները, Հայաստան ամենագլխավոր արժեքը հենց հայերն են, մենք երբ խոսում ենք մարդկային կապիտալի մասին, թե ինչպես կարող ենք դա օգտագործել եւ մոնետարիզացնել, այսինքն դրանից օգուտներ ստանալ։ Այսօր մենք խոսում ենք Հայաստան պետության մասին, ինչպես պետք է ինչ մարտահրավերներ են կանգնած Հայաստանի առաջ, ինչպես ենք այսօր աշխատելու։ Իմ փոքր համառոտ խոսքից հետո մեզ կմիանա MIT-ի Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտի դասախոս Արենով Աջեմովնում, որը կկարդա մոտ 20 րոպե դասախոսություն, որից հետո արդեն կներկայացնենք մեր պանելիստներին կամ նրանց, ովքեր որ հիմնական զեկույցով հանդես կգան։ Մոտավորապես զրույցը տևելու է 2-3 ժամ, այդ ընթացքում մոտավորապես 1 ժամը կլինեն այդպես ասած զրույցն են մոդերատորը, այսինքն հետ, որից հետո արդեն մասնակիցները կպատասխանեն մեր հարցերին, ձեր բոլորի հարցերին։ Հարցերը կարող եք ուղիղ ձեր բարձրացնելով ասել կամ Twitter-ում գրել #HGBTalks, այստեղ ոչ որ գրածը Twitter-ում ուղղակի գրեք #HGBTalks ու ավտոմատ դա կհայտնվի բոլոր տեղերը եւ մենք կտանք հարցերը մասնակիցներին։ Բացի դրանից, որ կան մասնակիցներ, մենք ունենք նաեւ հյուրեր ուղղակի բերի սղության պատճառով նրանք ստացեն դահլիճում, այստեղ է Հովիտ Մուսայելյանը սնոպսիսից, Այգե հիմնադրամից Արմեն Գևորքյան, Շակի Կարամանուկյանը և Անձորյանը, Արմինե Վիրչուալ քոլեջից Էդի Պանդավիտյանը, և այդ իմաստով բազմաթիվ հյուրեր կան, որոնք եթե ցանկանում են խոսել, ապա ուղղակի տեղեր պահեք, միանգամից կմոտենանք։ Բոլոր նրանց համար, ովքեր խնդիրներ ունեն հայ երենի հետ կա թարգմանություն. If you don't understand English, please use headphones, there is a simultaneous translation. Այնպես որ, եկեք սկսենք, և կարճ ինչի մասին ենք խոսելու։ Հիմնական շեշտադրումները, որոնք են լինելու, վերջերս Foreign Affairs ամսագիրը հրապարակեց մի հետազոտություն, որտեղ հետազոտությունը նվիրված էր ԽՍՀՄ բլուզման 20 տարիներին և արևելյան Եվրոպայի և ԽՍՀՄ երկրների 20 տարիների աճին, և հետազոտությունը գրել էին Հարվարդի համալսարանի դասախոսներ Անդրե Շլեյֆերը և Դենիել Թրեսմանը։ Ընդհանուր առմամբ, եթե որ վերլուծում էին բոլոր երկրները, ինչպիսի հետագիծ են ունեցել 20 տարիների ընթացքում, նրանք երկրները բաժանում են երկու հիմնական մասի։ Առաջին մասը նրանք են, որոնք գնացին դրամատիկ հեղափոխական փոփոխությունների, ծանր բարեփոխումների, ցավոտ փոփոխությունների, չվախեցան գնաճից, ինֆլյացիայից, ազգային դրամի արժեզրկումից, և նրանք, որոնք որ ընտրեցին էվոլյուցիոն ճանապարհ, այսինքն համեմատաբար այսպես ասած հավասարակշռված բարեփոխումներով, ավելի հավասարակշռված դրամավարկային քաղաքականությամբ, ավելի հավասարակշռված արտաքին կողմնորոշումներով, և ասացին, ահա տեսեք երկու երկրներ կան, և որոնք են արդյունքները, և 20 տարվա ընթացքում ցույց տվեց, որ նրանք, ովքեր որ գնացին հեղափոխական ճանապարհներով, ավելի արագ հասան արդյունքների, նրանք, ովքեր որ գնացին ավելի հավասարակշռված կամ էվոլյուցիոն ճանապարհով, նրանց արդյունքները դեռ սպասում են։ Այդ դասակարգման մեջ Հայաստանը տրված է որպես էվոլյուցիոն ճանապարհով գնացած երկիր, որտեղ բարեփոխումները կտրուկ չէին, որտեղ փոփոխությունները և բարեփոխումները ռադիկալ չէին, որտեղ քաղաքական կողմնորոշումները կանխատեսելի են և կտրուկ շրջադարձեր չեղան։ Եվ այսօր մենք կփորձենք պարզել, որոնք են մեր բարեփոխումների տեսնական առաջիկա 20 տարիների ընթացքում մենք պետք է շարունակենք լինել հավասարակշռված, թե այնուամենայնիվ եկել է ժամանակը հեղափոխական փոփոխությունների։ Իհարկե, ձեր հեղինակները
լրում էին այն մասին, որ մենք շրջապատված ենք երկրներով, որոնք ճշնամաբար են մեր դեմ տրամադրված, եւ լրում էին այն մասին, որ մեր սահմաններին անհանգիստ է, հետեւաբար փոփոխությունները, որոնք մենք որթեգրել ենք, պայմանավորված չէին միայն քաղաքական կամքով, պայմանավորված էին նաեւ երկրի ներքին կյանքը եւ անվտանգությունը շահկապած լինելով։ Հաշվի առնելով մեր սահմանափակումները, հաշվի առնելով Ղարաբաղյան պատերազմը, որ չի ավարտվել եւ նաեւ ոչ պատերազմ, ոչ խաղաղություն կարգավիճակը, այսօր մենք կքննարկենք հենց այդ հարցերը. Ինչ անել եւ ինչպես։ Ինչ անելը մեծ հաշվով բոլորը գիտեն, այ ինչպես, այդ հարցի պատասխանները մենք կտանք։ Եվ հիմա ես ուզում եմ խոսքը ուղղել Տարոն Աչեմոգլուն, նրանք ովքեր չգիտեն, Տարոն Աչեմոգլուն Ստամբուլում ծնված հայ տնտեսագետը, որ այժմ Միացյալ Նահանգներում է բնակվում, համարվում է 20-րդ դարի լավագույն տնտեսագետներից մեկը։ New York Times-ի տնտեսական վերլուծաբաններից մեկը գրել է, որ նրա թեկնածուական թեզը բաղկացած է 8 գլուխներից, և ամենաթույլ գլուխը, եթե նույնիսկ մեկ այլ ուսանող վերցներ, հանգիստ կարող է պաշտպանել ուր մնաց 8-ը միասին։ 3 տարի առաջ Տարոնը գրել է գիրք, որը կոչվում է «Ինչու են ազգերը ձախողում»։ Եվ այդ գիրքը մեծ իրարանցում է առաջացրել, որովհետև մեծ հաշվով այնտեղ տրված էին բանաձևերը, որոնք որ տալիս էին, թե որ ազգերը կարող են հաջողել և որ ազգերը կարող են չհաջողել։ Եվ հիմնական թեզը, որ Տարոն առաջարկում է, հետևյալն է, որ հաջողության համար, որպես ազգ, որպես պետություն, ամեն ինչ շահկապված է, դու պետք է ունենաս ցածր կոռուպցիա, դու պետք է ունենաս ժողովրդավարություն և տնտեսական լիբերալ քաղաքականություն, եթե չունենաս, ապա չես կարող հաջողել։ Հիմա, իդեպ Տարոնը, այսպես ասած, ոչ հաճախակի հյուր է հատկապես հայկական միջոցառումներին, այդ իմաստով մեր սա եզակի իրադարձություն է, որտեղ նա մասնակցում է, այսպես ես առաջարկում եմ, մենք պայմանավորվել ենք, որ Տարոնը հանդես կգա 20 րոպե ներածական խոսքով, որից հետո արդեն կշարունակենք զրույցը։ Դարոն, բարև, ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Հայերեն առեկցումներում համար չեմ գնար հայերեն դարասիկա, անդրով այս now I'm going to switch to English. All right. I'm just trying to share my screen so that I can show my slides. I'm still in the process of doing that. As soon as that works, well, I can start talking. Can you see the slides now? Yes. Okay, wonderful. In fact, then I will do like this. Great. So it's my pleasure to be speaking to you, and sorry I cannot be there personally. What I thought I'll talk about is something I know a little bit about. I know that many people in the audience are most interested about the issue of building strong institutions and strong state capacity in Armenia for improving the future economic, social, and political lives of Armenians. And I follow the situation in Armenia, but I do not view myself by any means as an expert. So I thought what I will instead do is I'll talk about my own research, which I think has some lessons about this process, and then let other panelists bring in the Armenian context more appropriately. So in particular, what I'm going to do is, and I'm sorry, I'm recovering from flu, so my voice is actually a little difficult to hear for that reason. I'm going to talk about my research with James Robinson. In particular, a lot of that research was sort of synthesized in the book that James and I wrote, entitled Why Nations Fail, which will, I understand, be translated into Armenian in the near future. And then I'll bring it to the Armenian context.
So what sort of motivated a lot of the research that James and I do is that there are huge differences around the world in economic and social outcomes. I don't need to belabor this point too much, everybody knows it, but just to put it into context, here is a map of the world with different incomes colored differently. You can see that many parts of the world are covered in sort of dark blue. Those are the places that you would view as rich countries in the world that have income per capita in excess of $27,000, mostly about $30,000 per capita. And this is parts of Western Europe, the United States, and so on. As you go to redder and redder colors, you're going to much, much poorer places, less than $1,000 per capita. So this is a tremendous variation in income per capita in prosperity today in a globalized, unified, connected world. 30, 40 fold differences across countries. Many countries in the world, like Armenia, are in the low income, low middle income category, despite the fact that they are very well integrated technologically and culturally into the world economy at large, with Western Europe, with the United States, in the case of Armenia, because of its diaspora. Very importantly also, and I want to come back to this, and it's very relevant for today's panel, is that this income per capita differences are very strongly associated with a variety of social practices. In places where you see the dark blue, you have higher quality public services, better security, better control of violence, much less oppression against the people who are then able to exercise their freedom of speech, freedom of association, and so on and so forth. In other parts, like the dark reds, or the oranges, or the greens, you see much lower quality public services, or complete absence of public services, and much less security, and so on. So what explains these huge differences? Social scientists have come up with many different ways of thinking about these, and some have emphasized such things as geographic factors. Perhaps geographically some countries are in a bad situation for prosperity. That could be because of climate, it could be because of topography, it could be because of a disease environment. It could be because of culture, religion, attitudes, values. It could be because of good and ignorant leadership, meaning that some countries prosper because they have good leadership, visionary people who understand what sort of economic policies, what sort of social policies they should pursue. Some others have bad leaders, bad advisors, bad ideology locking them in to poverty rather than prosperity. So, in the context of Armenia, for example, one could argue about Armenia's geography, which is certainly not a favorable one, does not link it to land or sea routes. It's boxed around lots of hostile countries. Perhaps that's one of the reasons why Armenia is finding it so difficult to break out of low income. Or it could be a cultural thing. Perhaps in Armenia, we have a culture that does not encourage entrepreneurship, innovation, investment, and is not hardworking enough, and that might be important. Or it could be that there is a problem with a series of bad decisions. It might be the remnants of the communist era, where of course the ideology was decidedly silly and lopsided when it came to economics, especially, and we are seeing still the consequences of that. I'm actually going to argue that all of these factors, of course, cannot be dismissed entirely, but the truth lies somewhere else entirely. And it is that much more important than the than the factors I have just listed
institutional arrangements that determine the incentives of individuals, both as economic actors and as political actors, as politicians, citizens, leaders, media, personality. Those incentives are central for understanding economic growth, and they are also central for understanding how the other aspect of it, these public services, state capacity evolve and how effective it is. And I'm going to try to make that case more broadly, and then I'll say a few words about Armenia. What do I mean by institutions? By institutions, I mean the general rules and regulations, both formal and informal, that guide the aspects of the lives of people in the world. In particular, economic institutions are those that affect the economic behavior of people. They determine both the incentives that people have for different types of economic behavior, investment, innovation, working hard, going, getting into this sector, financial fraud, all of these are related to incentives. And also, they crucially determine the opportunities that people have. In particular, what sort of education do people acquire so that they are in a position to be able to get into gainful employment, into productive entrepreneurship or innovation activity. And as a way of guiding our discussion, I'm going to offer a very simple dichotomy between the different types of institutions. Of course, reality is in the shades of gray, but this dichotomy is really useful for focusing the discussion. I'm going to call extractive economic institutions those institutions that do not provide those good productive incentives and opportunities that I have already mentioned. Extractive economic institutions would be based on insecure property rights. People do not have the certainty that if they invest in their land, if they invest in their business, even if they invest in themselves in the form of knowledge and human capital, they don't have the certainty that they will be able to reap the benefits. They are characterized by entry barriers and regulations that create monopolies for the advantage of some people, the monopolists, which happen to be often the already wealthy and politically connected, and do not foster a competitive environment. In general, they create an environment in which you cannot write contracts for beneficial trade. I cannot write contracts, for example, with my suppliers or with my creditors, because the legal system is not to be relied on, and oftentimes it's very biased and it makes political decisions rather than fair decisions which are necessary for economic consistency. And as important as the incentive related issue, it creates a non-level playing field, meaning that it allocates the resources of society, including education, including access to public services like health, unevenly in society, advantaging some people, disadvantaging others. At the other end of the spectrum, we have inclusive economic institutions, which are essentially the other polar case: secure property rights, law and order, markets that are in a position to function well because there are the right sort of state support, public services in the form of infrastructure and regulation, and open a relatively free entry of new businesses, upholding contracts, access to education and opportunity for the great majority of businesses. Now, the problem is that most societies throughout history and even today are not ruled by inclusive economic institutions. Inclusive economic institutions is what we learn in our textbooks as the sort of idealized environment in which economic laws of supply and demand function well, but they're not what we see around us. Instead, many countries have these extractive economic institutions. Why do they emerge? Why do they persist? The answer is that they don't exist in a vacuum. They are around us because they benefit some people, and those who benefit from them work hard to create them and to maintain them, and also
once this history of extractive institutions is there, it becomes harder and harder for society to improve its institutional environment. To give you an example, first starting far from home and then coming closer to our focus, think of the 17th century Barbados, one of the plantation colonies that the Britain, England at the time, had founded. Barbados is a quintessential example of what I have called extractive economic institutions. It did not have even security or property rights in people themselves. 80% of the island were slaves that worked extremely hard at gunpoint in sugar plantation. And the conditions were so harsh that many of them died before they were in their early 30s. Those who did not die were in a state of semi-starvation. But Barbados actually was one of the richest countries in the world at the time because the sugar they produced was so valuable. How was it that a system like that worked? 80% of the people were in such dire poverty. Who benefited from it? Well, actually, it turns out it wasn't just even the 20%. It was a handful of major landowners in Barbados who owned the major plantations, and they were the ones who benefited and made the gains from the wonderful riches that the island generated through sugar production and international trade. But this was not a happy existence, of course, as you can guess. The 80% slaves weren't happy to be where they were. They often revolted. They tried to improve their lot. They tried to run away. And Barbados had a political system that was very much geared towards maintaining this slavery-based economic institution. In particular, it had a huge military for an island that did not face any external threats really, and the military really focused on suppressing slave revolts and doing repression so that the slaves were doing what they were supposed to do. And who controlled the military? It turns out that the same handful of families that were the beneficiaries of the slavery system, the plantation complex, were the top generals. It had laws, a legal system that enshrined the inferiority of the slaves and looked after the interests of slave owners at every corner. Well, who were the top judges? They were the same people who owned the major plantation. And it had a governor and a parliament. Who were the governor and the parliament members? Well, they were the same major landowners, plantation owners. So you see here a system which generates a very inequitable distribution of economic gains, but it is sustained by a very unequal distribution of political power. Political power in the hands of the very people who were benefiting from the economic system. So those sorts of political institutions I'm going to call extractive political institutions. They do not distribute political power widely, and they place few constraints and checks on the exercise of that power. And again, at the other end of the spectrum, I'm going to call inclusive political institutions. Those are the ones that are going to support economic institutions that are more inclusive. Now, here is the crucial thing. How am I going to define inclusive political institutions? I'm going to define them as consisting of two pillars. One is exactly the opposite of what I have already described in the case of Barbados. Instead of a narrow distribution of political power, a broad distribution of political power, diffuse distribution of political power, which I'm going to call pluralism. Many voices can be heard. Many interests can flourish and balance each other. And also,
it's not just a diffuse distribution of political power, but once you elect somebody, for example, you are able to constrain them, you are able to check them, you are able to kick them out if necessary. But that by itself is not enough. It's not enough because you can have countries like Somalia, where the clan families hold power quite closely, so that there aren't any elites or political leaders that are super dominant like you see in Soviet Russia or Egypt. But still, it's a very dysfunctional system, because essentially there is very little ability of the state to actually do the things that I have already emphasized as so crucial in inclusive economic institutions. And those are things like provide public services, provide law and order, regulation, contain violence. So in other words, Somalia is a state that lacks political centralization, or that lacks capacity. The second key pillar of inclusive political institutions I'm going to call state capacity or political centralization. Now, I have already indicated that there is some sort of feedback mechanism. If you have inclusive political institutions, they tend to support inclusive economic institutions. If you have inclusive, if you have extractive political systems, you have, they said, to support extractive economic institutions. This is not a certainty. I don't mean to say that you cannot have mixed systems, and you do. There are very important ones, such as, for example, China, where you have highly extractive political institutions at the moment with somewhat inclusive economic institutions. But they tend to create instability in that the two parts don't fit together very well, so there are going to be tensions one direction or another. So the key thesis of one of the work that I have done and the book that James and I have written is that economic growth is more likely under inclusive economic institutions. This is because they are better at encouraging investment, and better at harnessing the power of markets, generating broad-based participation, but most importantly, that's because they are the ones that generate more innovation, investment in new technology, and the creative destruction that's associated with that, which is the process with which, by which new firms come and replace old firms, new technologies come and replace old technologies, new skills come and replace old skills. I do not mean to say that economic growth is not possible under extractive economic institutions. Certainly not. I'll come back to this if I have time at the end and talk about what I'm going to call extractive economic growth. But what I'm claiming is that sustained economic growth that goes on for quite a while, and in particular, sustained economic growth, which is the one that needs to be based on innovation, new technologies, is overwhelmingly difficult under extractive institutions and much more likely under inclusive institutions. Well, what we have done in a lot of our work is develop these theories, both empirically and mathematically and theoretically, and provide econometric, statistical, historical evidence for them. And the overwhelming evidence, at least my interpretation, is that institutional factors are central. It's not that others do not matter at all, but they are decidedly secondary. Now, I don't want to take too much of your time because you have many other interesting leaders, thought leaders to hear from. So I'm not going to go through the historical example that I've put in here as an illustrative one. But let me sort of instead come to the issue of state capacity, which is central for the for the panel today. So I have argued until now, and
have asked you to sort of take it on faith at some level, because I haven't shown you the evidence, that inclusive political institutions, supporting inclusive economic institutions, are central for economic growth. In the context of, say, Armenia, what that would say is that a large part of the problem isn't that Armenia has unfavorable geography or a cultural problem or simply mistaken leadership. It is really related to the economic institutions that are creating the wrong incentive, that are in turn supported by political institutions that are empowering politicians, not checking their corruption, not giving the right type of voice to people, entrenching elites, and not making enough room for change. But that's not all of the story, as I've already indicated, because inclusive political institutions also require a state capacity. And now I want to talk a little bit about state capacity and then finally again come back to the Armenian context and then conclude. So where do we see state capacity? Why is it that some societies are able to provide public services, education, roads, healthcare to their citizens and others not? Why is it that there are still many parts of the world today, including in Armenia, where people don't have access to basic services? After all, you might think that even if you don't have these inclusive political institutions or the pluralism that I emphasize, even if you have a dictator who's there just for himself or herself, they would have an incentive to build state capacity and provide whatever is necessary for the population and even work harder to control violence by gangs and clientelism and other inefficiencies. But when you look at the data, that's not the pattern that you see. Here is one measure of state capacity, which is easy to talk about, which is tax revenue, or the same thing is true for government spending, as a percent of GDP. And what you see is that almost all of the countries that were in that red region, when I showed you the red or orange region, when I showed you the heat map of the world, are also those that have very low tax revenue. They have very low capacity to raise taxes. They have very low capacity to provide public service. On the other hand, those that have much greater taxes are places like Norway, Sweden, US, UK, France, Israel, Netherlands, Korea. If you look at the same thing with the mentions of political institutions that approximate, roughly though it may be, approximate those pluralism, diffuse distribution of political power I mentioned, for example, constraint of the executive, how dictatorially, unilaterally can executives, prime ministers, and presidents can act, you see the same picture. It's the places that have better political institutions that tend to be able to tax more and provide more public services to their citizens. So, the key here is that reality seems to be that it is only societies that have these aspects, such as greater legitimacy of government, greater ability institutionally of society to control government, a stronger civil society that can withstand government's efforts to encroach, to use violence, to use obfuscation, to use clientelism in order to look after its own interests, either a politician's corrupt interests or the interests of the economic
tycoons that are associated with the government, and those tycoons could be businessmen, could be trade unions, by the way. It's only those societies that have such strong civil society can develop states with powerful capacity. So in other words, as that blue arrow there shows, there is a strong causal link from pluralism to states, state building, state capacity. But also, the other way around, if you actually want not just to look at the current juncture, but think about the future, building state capacity is also a way of strengthening pluralism in society. What do I mean by that? Let me give you a historical example to make this specific. In Why Nations Fail, we place a lot of emphasis on the episode known as the Glorious Revolution in England, 1688-89, which involved Parliament overthrowing King James II, who was trying to act in absolutist ways, sideline Parliament, increase his power, go back to the times where the government crown was able to act in confiscatory manner. And the Glorious Revolution was a crucial period politically in the emergence of inclusive political institutions, and then upon that, inclusive economic institutions, we argue. But there are some really interesting patterns. The historian John Brewer, in his book, Sinews of Power, argues, documents, that at the time, James II was ruling, the same way that Charles II, his brother, was ruling before him, or their parents, Charles I, before them. Cromwell in the middle. But tax revenue was very, very small, about 1%, perhaps 2% of GDP in England. This is a period in which there were continuous conflict between Parliament and Crown about the Crown willingness and ability to raise revenue. Even that 1%, 2% was viewed too high as Parliament, and that's where a lot of the conflict came from. And then you have Parliament overthrow James II and beginning of constitutional monarchy. Parliament becomes supreme power of the land, and you have a whole host of supporting institutions that are much more inclusive according to our definition. And then what happens? You have a huge increase, a trebling of taxes. So what's going on? Why is it that Parliament, that was so against taxes, now suddenly is raising taxes? And the answer is that the reason why Parliament and the interests that were in Parliament were so against James II and James II's ability to tax and spend was because they didn't trust James II. They thought, rightly, that if James II has more money, he's going to use that for things that don't benefit us, and he will become even stronger against us. On the other hand, the governments that came, that were parliamentary governments after the Glorious Revolution, were under the control of the interests that were represented in Parliament. So Parliament was much more willing to give them tax revenues because they thought, again rightly in many ways, that those revenues would be spent in things that they liked, building canals, building
building infrastructure, and most importantly, wars that were beneficial for the commercial interest. So here we see one instance of pluralism, a more diffuse political power in current state building. And in fact, the general idea is something I have called consensually strong state. It's not that the state is powerful in the way of Vladimir Putin or Kim Jong-un, an absolute dictator. It is that the state becomes strong and has capacity because the citizens, comfortable in the knowledge that they can rein in the state, consent to state building. So it is crucial for states that have the capacity to do what they're supposed to do, that the political institutions empower civil society, that empower the people who are not the political elites, who are not sitting in the presidential palaces and in the parliament. So I want to now bring the whole thing into a conclusion by arguing two other things. One reaction you might have against what I have just described, besides the fact that, you know, it was very high level and I did not give you all of the economic and econometric work that supports these claims, but even if you sort of think that there is some plausibility to what I have argued, you might still say, well, that's all well and good for, you know, Western Europe. But perhaps what we really want in a society like Armenia, just like what the Chinese have, is a strong government that doesn't listen to anybody. It's dictatorial, authoritarian, autocratic, but it sort of gets the business done. It makes the trains run on time. And I want to point out three things about that. One is that, yeah, that could happen. If you look at history, and we do Why Nations Fail in our work, there are many examples of what we call growth under extractive institutions. Meaning growth happening under the auspices of governments that are authoritarian, that are not pluralistic, that may not have developed very fine state capacity, although they do all generally have some control over the territory, some degree of political centralization. And it might well be that some people might prefer that. But as I have already indicated, this sort of growth under extractive institutions is not something you can easily bank on. Growth under extractive institutions happens under certain circumstances, certain special circumstances. For example, when there is something like sugar, in the, as in the Barbados example in the Caribbean I gave, or when there are big technological catch-up opportunities in the world that you can import technology as China is doing today. But it generally does not translate into long-run sustained growth. It doesn't do so because it does not reallocate resources in the most efficient way. You can see that in China, for example, though China is growing, there's a huge amount of misallocation of resources, resources being trapped in inefficient state enterprises because of their political connections. It is often investment-based, not innovation-based, despite huge amount of resources that China, for example, pours into its universities today. There are hardly any patents that are truly creative or original that come out from China, and finding it very difficult to be truly innovative. And I think part of that is because you need really decentralized incentives that come from a truly inclusive environment for that sort of innovation. And creative destruction is generally
from the poor. So, as a result, growth under extractive institutions is very difficult to sustain. It's also not clear. Grow for a while under extractive institutions and then easily transition to democracy, inclusive institutions, and so on. The famous modernization hypothesis claims that, but the evidence is decidedly different. And then the other thing that I want to sort of point out is that what happens, and this is, I think, particularly relevant for Armenia, is that once you have a history of extractive growth, and this could happen under Soviet times, it could happen under other examples, the examples that I would have talked about if I had more time, but that sort of extractive economic growth then opens the way to what sometimes people call as middle-income trap, or what I would like to call a middle-income institutional trap. What happens is that you have an economic growth that was based on elites, large firms, and politically connected firms, and now the economy needs to diversify, but is unable to do so because those firms are so dominant. Politicians support them because these firms are their friends, or they pay them bribes. And the state is not able to develop into greater state capacity because the period of extractive economic growth has left a legacy of lack of legitimacy, people being suspicious of politicians, not trusting of politicians, and politicians owing their existence to a network of patron-client relations. Politicians not competing on the basis of their visions for the country, but on the visions of giving handouts to different interests in order to be able to buy their votes. So the middle-income institutional trap is a trap that I think is relevant for many countries. I think partly perhaps Armenia also, but you can sort of correct me on that. But it's not an absolute trap. There's a way of breaking it out of it, and the way of breaking out of it is exactly going in the direction of inclusive political institutions. And what I have already suggested, and I will conclude here, is that you can do so in a gradual manner by building greater pluralism. Greater pluralism, as I have indicated more generally through the concept of consensually strong state, will encourage greater state capacity building. Greater state capacity building will bring more people into the political realm, distribute political power more equally, greater political pluralism, and all of these will tend to make economic institutions more inclusive. So there is a way of coming out of it, but it's not an easy process. And I think part of the important step is to recognize that this is the problem, is to recognize that the problem that a country like Armenia, for example, has is not just about geography, it's not a silly cultural one, it's not just about one ideology battling another, it's really a political one. It's about cleaning up the political system, and by cleaning up the political system, creating a better capacity of state for providing public services, providing equal opportunities to people, creating better incentives for business, better incentives for individuals, better incentives for innovation. I think Armenia has access to great resources, both at home and abroad because of its diaspora, but I think it has to start by building an effective state, which is a political problem. It requires cleaning up a political system first. Thank you. Shuakan, Mr. Shetan, please make Daron Acemoglu'nun. Daron, are you going to stick around? Yes, I am. All right, thank you very much. I will turn off the camera so that doesn't bother you, but I will be listening, and then I'll turn off the camera when the need comes, okay? All right, thank you very much. Yes, Fima, then, that's not a showcase, then, Okay, մի քիչ եսա կսարացնենք ու կսկսենք թեշկնարկում, ես հիմա առաջարկում արդեն դիմավորել մեր հյուրերին. Այսպես, Հայաստան Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյան. Uh,
Հայաստանի ամերիկյան համալսարանի քաղաքագիտության եւ միջազգային հարաբերությունների դասախոս Աբգի Բալյան։ Մայրաթոր Սուրբեշնազնի Ստեփ Բագրատ եպիսկոպոս Գալստանյան։ Եվ Հայաստանի Հանրապետության նախկին օմբուդսմեն Արմեն Հարությունյան։ Այսպես այսօրվա մեր քննարկման թեման է Հայաստան պետության մարտահրավերները։ Մենք քիչ առաջ լսեցինք Տարոն Աճեմոգլուն, որի վերաբերյալ կարծում եմ եւ կարծիքներ կլինեն դահլիճից եւ նաեւ մեր մասնակիցները, բայց որպես սկիզբ առաջարկում եմ սկսել ընդհանուր հարցից, որոնք են Հայաստանի հիմնական կամ Հայաստանի գլխավոր մարտահրավերները, եւ փոխանցեմ սկսեմ ձեզանից։ Շնորհակալություն, ես նախ շնորհակալ եմ Հայ Բարեգործական Ընդհանուր Միությանը այս գաղափարի համար, եւ որ տարեկան ժողով այս անգամ նաեւ շատ հետաքրքիր ովանդակային լրացուցիչ քննարկումների այսպիսի հնարավորություն է տալիս, ներգրավելով նաեւ բավականին լայն ներկայացություն Հայաստանի քաղաքացիական հասարակությունից, երիտասարդական շրջանակներից, եւ կարծում եմ սա շատ կարեւոր ազդակ է այն դերի, որը Բարեգործական Միությունը տեսնում է Հայաստանի առաջընթացում իր հնարավոր մասնակցության եւ ներդրման, վստահ եմ նաեւ Հայաստան-Սուրբ հարաբերությունների նոր մոդելի կառուցման առումով, եւ այդ է պատճառը, որ իրոք շատ ողջունել է այս գաղափարը։ Գիտեք, ես կարծում եմ, որ հիմնական մարտահրավերը, որ մենք պետք է նշմարենք խոսելով Հայաստանի պետականության կառուցման մասին, եւ շատ կարեւոր է, որ հենց վերնագրում ճիշտ ընդգրված է կառուցում եւ ոչ թե բարեփոխում կամ բարելավում բառը, որովհետեւ բարելավելու կամ վերապոխելու համար դու պետք է որևէ բան ի սկզբանե ունենաս, իսկ մենք սկսել ենք կառուցել պետականություն իրականում 7 տարի դադարից հետո, եթե նույնիսկ համարենք առաջին հանրապետությունը եւ խորհրդային տարիները որպես պետականության որոշակի նախատիպեր Հայաստանի անկախ պետականության համար, բայց իրականում մենք սկսել ենք 7 տարի հետո կառուցել պետականություն մի միջավայրում, երբ պետությունը ու պետականությունը լայն զանգվածային հասարակության համար միշտ դիտարկվել է որպես օտար մարմին, այսինքն Հայաստանը եւ այս ժողովուրդը ունենալով շատ հինավուրց պետականության ավանդույթներ 7 դար ապրում էր կիսված երկու կամ երեք կայսրությունների միջև, դա Օսմանյան, Պարսկական եւ Ռուսական կայսրություններն էր, եւ սկսած հարկահավաքից, բանակ զորակոչողից, պետական որևէ կառույցից, դատարանից, յուրաքանչյուր մեկը օտար մարմին էր, որը այնտեղ էր ավելի շատ խանգարելու ազգայինին, խանգարելու հասարակության առաջընթացին, եւ այդ փոքրամասնության հաշվին իր կայսրական խնդիրները լուծելու ուղղությամբ։ Հետևաբար մենք առաջին մարտահրավերը, որ ունենք, դա պետության եւ պետականության նկատմամբ սոցիալական վստահության ձևավորման, սոցիալական ներդաշնակության եւ այնինչ կոչվում է քաղաքագիտության մեջ սոցիալական համաձայնագրի կնքման այդ մարտահրավերն է, որը շատ լուրջ մարտահրավեր է, որովհետեւ կապվում է ոչ միայն պետության ինստիտուտների որակի հետ, այլ այդ գործընթացում ներգրաված բոլոր դերակատարների կայացվածության եւ որակի հետ, լինի դա ազատ մամուլ, լինի դա քաղաքացիական հասարակություն, քաղաքական կուսակցություններ, տնտեսական սուբյեկտներ, դատական համակարգ, եւ հետո արդեն անցնում ենք դատական համակարգ գործադիր մարմին, օրենսդիր մարմին, երկար տարի է վիճել, թե ինչը պետք է նախորդի ինչին, այսինքն համակարգի բարելավումը նպաստի քաղաքացիական հասարակության եւ առհասարակ հասարակական ինստիտուտների ամրապնդմանը, թե երբ առաջինը կառուցվի երկրորդի հիման վրա, բայց բոլոր դեպքերում սա գործընթաց է, որը պահանջում է մեծ ներդաշնակեցում։ Այստեղ մենք նույնիսկ չենք խոսում ժողովրդավարական մոդել, թե որևէ այլ մոդել, այլ խոսում ենք ընդհանրապես առհասարակ պետության եւ պետականության նկատմամբ գոյություն ունեցող սոցիալական այդ համաձայնության գաղափարի մասին։ Կարծում եմ, եթե առանձնացնենք գլխավոր մարտահրավերը, ինձ համար այդ մարտահրավերը դա է։ Երկրորդ մարտահրավերը անշուշտ դա մարտահրավեր, որը շատ ազդում է, ներազդում է մեր քաղաքական մտածողության վրա, դա անվտանգության եւ զարգացման միջև ճիշտ բալանսի, ճիշտ հավասարակշռության որոնումն է, որովհետեւ իրականում ինձ համար շատ կողմնորոշիչ մի թիվ կա տնտեսական առաջընթացի առումով, դա այն է, որ Հայաստանում
Հայաստանի քաղաքացիներից ամեն 43-րդը լինի դա նորածին երեխա, թե տարեց մարդ, կին, թե համարդ, ծառայում է այս կամ այն ձև համազգեստով զինված ուժերի տարբեր տեսակներում։ Եվ դա նշանակում է, որ ամեն 43-րդը, իսկ հիմնականում դա աշխատունակ տարիքի մարդիկ, այսինքն մարդիկ են, որոնք պետք է տնտեսություն առաջմղեն, տնտեսության հաշվին, բյուջեի հաշվին, GDP-ի հաշվին ստանում են այս կամ այն որակի հագուստ, հանդերձանք, զենք, զինամթերք, վառելիք, սնունդ, և դա նշանակում է, որ տնտեսության վրա հսկայական մի այսպիսի լրացուցիչ հանգամանք կա, ես չեմ ուզում դա բեր անվանեմ, որովհետև ևս մեծ կասկած է, թե արդյոք առանց ուժեղ անվտանգության համակարգի ընդհանրապես որևէ բան հնարավոր է լինելու կարոց է, թե չէ, բայց ճիշտ հավասարակշռություն գտնել է։ Եվ երրորդ կարևոր հանգամանքը, և ավարտեմ այդտեղ, մի քիչ երկար խոսեցի, քան նախատեսում էի, դա այնուամենայնիվ հիշողության, պատմական հիշողության և չլուծված ազգային կարևորագույն խնդրի հարցն է։ Ես ուզում եմ սահատուկ շեշտել, որովհետև այս օրերին, 15 թվականի ապրիլին հաճախ է խոսվում նրա մասին, թե արդյոք ցեղասպանությունը, ջի խոսքը այդքան առանցքային են մեր առաջընթացի գոյության համար, թե մենք դուրք ենք տալի խորհրդանշական ինչ-որ բաների, կողք դնելով իրական օրակարգը։ Իմ արգումենտը, որ ուզում եմ առաջարկել այսօրվա քննարկման համար, որ մեր պետականության կառուցման կարևորագույն երրորդ մարտահրավերը դա այդ ջի խոսքի և դա այդ ցեղասպանության պատմության չլուծվածությունն է, որտեղ դա ոչ թե պատմական արդարության հարց է, այլ դա այսօրվա ազգային անվտանգության խնդիր է։ Ցեղասպանությունը ոչ միայն չի ճանաչվել Թուրքիայի կողմից, այն ժխտվում է ակտիվ ձևով Թուրքիայի կողմից և արտացոլվում է հակահայկական քաղաքականության մեջ, որը ամեն քայլափոխի մենք վկա ենք լինում։ Եվ հետևաբար ցեղասպանության ճանաչման համար պայքարը դա ոչ այնքան պատմական արդարության զուտ հարց է, ինչքան քաղաքական արդի օրակարգի շատ կարևոր ազգային անվտանգության խնդիր։ Եվ եթե ինձ հարցնելու լինեն, թե որոնք են երեք հիմնական մարտահրավերները մեր պետականության կառուցման համար, դա այս երեք մարտահրավերներն են, որոնք ես ուրբացեցի։ Շնորհակալություն։ Greetings to the HBU 88th General Assembly, and thank you for inviting me. I had asked for just one slide to be up there. What I was doing yesterday when I thought about being here, how do you present such a complex issue to in a few minutes? So I tried to draw something that should be up there in a few minutes. The depiction of state building in a graphic form so that I really look at all the aspects that are necessary. And I truly agree with what Mr. Sargsyan said in terms of we are in a very unique situation in Armenia. And I think no model that has worked elsewhere would definitely work in this country. We are in a very unique situation, and I totally agree with that. So when I look at state building, I look at four principal components, which are the state institutions, which we all know about, the legislature, the judicial system, and the executive agencies. And I left security forces as a standalone institution because of the situation that Armenia is in, because really those forces are of primary significance. And probably that's the reason why we do see ourselves not following any development pattern or policy that has been successful elsewhere. And those institutions, the primary element that should really tie those in harmony are the checks and balances, which we all know about, and I should not be preaching about them. Political legitimacy is the second factor, and that said, I don't think I mean it in the strict sense of the word legitimacy. What I mean under that is democratic governance, public goods and services, and economic performance. And you will say, why do you have civil service underneath? Because I see the civil service as the most essential component of the success in all those areas.
And if we are to look at them from the perspective of accountability, transparency, and service delivery. We have made a lot of progress. I have placed no question about onto that issue. I think we have glimpses of light everywhere, and it is up to us to see, to identify those glimpses of light and look at them and bring them together so they form stars and grow further. On the left side, I place domestic actors, external and external actors. External actors would include all the international agencies, as well as probably many diasporan organizations that work outside of the borders of Armenia. Within the domestic actors, I see NGOs, civil society, and probably every one of us, every citizen of the country that has a role to play in the building of the state. And the most important essential element in here, I see alignment of strategies and priorities and harmonization. Because a lot of times you see small success stories here and there, but they are not aligned with the country's strategy. That's the reason why they would not be sustainable and long lasting. And in the final analysis, I look at every person in this room, every person everywhere else, as long as they consider themselves the responsibility of investing into the state building process of Armenia. And if every one of us has to be there, I put three or four important elements I attach to them. One is trust. We really need to work on trust. The president of Armenia speaks about tolerance a lot of times. And I really second that in terms of we should not be critical of anyone else except ourselves. If every one of us really is putting into the development effort as much as we should as Armenians, I think that is extremely commendable. And the next one is awareness. Oftentimes you see criticism flowing everywhere around you, not on specific issues, just general. We just don't like this. Awareness is extremely important because if we understand the elements of every single policy, we then also know there's no totally well-written policy anywhere in the world. Policies are written to change. So if you find elements of good policy and then evaluate them to see how much good they have done to the country and to the public, because that's the reason why they're there, then we can go to the next step, and it's a continuing process, as you well mentioned. And the final one is taking ownership of what has to be done. This is extremely important because we have to see the good elements, take ownership ourselves, and try to put in our own efforts into it for the success of the country, for the state. Thank you. That's all I have for now. Շնորհակալություն։ Միջև մոտավորապես 5 տարի ինչ Հայաստանում չեմ եւ դա ինձ հնարավորություն է տալիս ինչ որ չափով նաեւ դրսից նաեւ եւ շատ ժամանակ եմ ներսում ես գտնվում, շատ որոշ բաներ չես նկատում։ Ես իհարկե ինստիտուցիոնալ համակարգի մասին հետագայում խոսեմ։ Կարծում եմ, որ մեկ հիմնական մարտահրավեր ունենք, եթե դա փոխենք, մնացածը կամաս-կամաս կփոխեն, որովհետև սստումների եւ հակակշռների համակարգը, քաղաքացիական ազատությունների, որը ի դեպ տնտեսագետ Դարուն Աջեմոգլուն, եթե դուք նկատեցիք, այնուամենայնիվ շեշտադրում էր քաղաքական համակարգի, քաղաքացիական քաղաքական իրավունքների ազատությունների, առանց որոնց մրցունակ տնտեսական համակարգ հնարավոր չի ստեղծել։ Այնուամենայնիվ կարծում եմ, մեր առաջին մարտահրավերը մեր ինչ որ չափով մեր մտածելակերպը եւ մոտեցումները փոխելն է, որտեղ մենք պետք է հասկանանք 25 տարի է մենք անկախ պետություն ենք։ Այնուամենայնիվ ինչ արժեքային համակարգ էի սկզբանե դրվել մեր պետականության ձևավորման հիմքում, սկսած ի սկզբանե, այսինքն արդյունավետ էֆեկտիվ պետականություն ստեղծել, թե արդյունավետ էֆեկտիվ մի համակարգ, որը կօգնի միշտ իշխող վերնախավը վերարտադրվի, որտեղ դրանք տարբեր բաներ են։ Եվ 95 թվականի համարությունը, եթե մենք նայում ենք, դա մի այն ժամանակ էր խոսում, պետք է կենտրոնացնենք ամեն ինչը քաղաքական, որպեսզի կարողանանք այս իրավիճակից դուրս գանք եւ աշխարհական մարտահրավերները, գիտեք, մենք ուրիշներին փոխել չենք կարող։
բայց եթե մենք մեզ փոխենք ուրիշների վերաբերմունքն էլ մեր նկատմամբ փոխի, եթե մենք իրոք կայացած պետություն ստեղծենք, իրոք մեր երկիրը ծաղկող լինի, իսկ դա միայն կարելի անել, եթե մարդու ստեղծագործական ուժերի համար տարածք լինի գործելու, եթե դա չկա, ամեն ինչը պարզապես խոսքերով էր մնում, եւ այդ տեսակետից ես կարծում եմ երևի թե մենք առաջին հերթին, օրինակ բերեմ, ես համաձայն եմ Վիգենի ասացի հետ, որ մենք 700 տարի պետություն չենք ունեցել, դա մարտահրավեր էր, բայց նաև մենք գիտենք, որ 1000 տարուց ավել պետություն չունեցող Իսրայելը կարողացավ շատ կարճ ժամանակում հենց այդ երկիրը ստեղծել, որտեղ որ այդ ամենը կա. Այսինքն, ինչ քաղաքական պատվեր է տրվում, առանց քաղաքական պատվերի հնարավոր չէ ոչ քաղաքական համակարգ ձևավորել, ոչ տնտեսական, ոչ էլ իրավական։ Մենք պետք է մենք մեզ հարցնենք, իսկ սկզբանե 25 տարի առաջ, երբ անկախացան եւ միջոց, մենք ի՞նչ քաղաքական պատվեր ենք տալիս, որովհետեւ տեսեք, ես օրինակ կվերեմ Միացյալ Նահանգների օրինակ, իսկ կվերեմ, երբ հիմնադիր հայրերը ինչ որ մի փուլից քաղաքական իշխանություն կրողները պետք է բաց թողեն իրավական, տնտեսական այդ ինստիտուտների զարգացումը, որոնք ինչ որ մի փուլում արդեն ինքնավարություն ձեռք կբերեն եւ այլևս չեն կարողանա ասվերասկել, բայց ի սկզբանե դրանք պետք է բաց թողեն։ Եթե մենք ուսումնասիրենք այսօր քաղաքական համակարգ եւ իրավական համակարգը Միացյալ Նահանգների, ապա մի հետաքրքիր ֆենոմեն կնկատենք։ Վերջին 30-40 տարվա ընթացքում նախագահի ինստիտուտը առանց համադրությունը փոխելու ուժեղանում է։ Դա շատ թույլ ինստիտուտ է եւ գնալու ուժեղանում է։ Եվ շատ հայտնի Ստիվեն Հոլս, Կաս Սանստեյն համադրագետները գրում են, որ այնուամենայնիվ նա չի դառնում միանձնյա իշխող, որովհետև երկրում կա երկու ինստիտուտ, որոնք ժամանակին կայացան եւ զսպիչ համակարգ են հանդիսանում, դա քաղաքացիական հասարակությունն է եւ դատական իշխանությունը։ Բայց եթե ի սկզբանե այդ քաղաքական պատվերը չներ եւ այդ ձեւով չձևավորին այդ դատական իշխանությունը, քաղաքացիական հասարակությունը, ուրեմն Միացյալ Նահանգներն էլ կդառնային շատ հարավային Ամերիկայի երկրների պես, որոնք ընդդորինանում են Ամերիկայի Միացյալ Նահանգների համակարգը եւ վերածվում դիկտատուրա։ Այսինքն մենք պետք է մեր մտածելակերպը երևի թե փոխենք եւ ոչ թե քտնենք պատճառներ, իսկ պատճառները շատ են, թե ինչ, որտեղ 25 տարի գիտեք այն ամենամիվ երկար ժամանակահատված է, որպեսզի մենք ինչ որ մի արդյունք տեսնենք, որովհետեւ եթե քաղաքական համակարգը չի ձեր փորձում ձևավորել իրոք արդյունավետ պետականություն, որը նշանակում է ընտրությունների միջոցով քաղաքական իշխանության փոփոխություն, որը նշանակում է ազատ տնտեսություն, այլ ոչ թե օլիգարխիկ տնտեսական համակարգ, որպեսզի ամբողջ երկրի ֆինանսատնտեսական համակարգը մի կենտրոնում ձևավորվի եւ կառավարես ամեն ինչը, ոչ կուսակցական համակարգ կձևավորվի, ոչ այն տնտեսական համակարգ կձևավորվի, որ տարոնը մեզ ներկայացրեց, եւ Չինաստանի օրինակն եմ բերել, որտեղ մոտ 3 տարի ես կենտրոնական Ասիայի ռեգիոնալ օֆիսների ղեկավարում եւ չինացիների այդ տնտեսական համակարգի հետ էլի կարող շատ շփվում։ Տեսեք, նույնիսկ այնտեղ հակասություն առաջանում քաղաքական համակարգի եւ տնտեսական համակարգի, որտեղ երկու տնտեսական համակարգ ունեն եւ մեկ քաղաքական, բայց այնուամենայնիվ որոշ էլեմենտներ են մտցնում իրենց քաղաքական համակարգում, այնտեղ աքսիոմատիկ օրենք է, որ 10 տարին մեկ ամբողջ կոմունիստական ուսակցության վերնախավը պետք է փոխի։ Եվ վերջ, եւ որևէ բացառություն չի լինում։ Հիշում եմ, երբ 90 թվականին Բրիտանիայում էի, այնտեղ էլ Թետչերը չեր ընտրվել եւ բոլորը զարմացել էին, շատ հայտնի հերյունակություն գիտենք, մեզ մոտորից բացատրում էին, թող ավելի թուրքական գործի չգա, բայց փոփոխությունը պետք է քաղաքական համակարգի չկարող հավերժ նույն ձևով ունենալ։ Այսինքն երևի թե մենք պետք է մեր արժեքային համակարգը, որ դրված է հիմքում, հոգեոր արժեքները եւ մեր մոտեցումը մի փոքր վերանայենք, որտեղ փաստարկները շատ են, որ ինչու այս ինչու մի բան ստացվում է, թե չի ստացվում, բայց մենք ավելի փոքր ենք տարածաշրջանում, տարածքով, բնակչությամբ, դեմոգրաֆիայով, մենք ուզենք թե չուզենք, պետք է ավելի արդյունավետ քաղաքական եւ տնտեսական համակարգ ստեղծենք, որպեսզի լինենք մրցումը։ Շնորհակալություն։ Եթե բարձրացնեմ դիսկոպոն դասերը, մինչև ձեզ խոսք տալ, ուղղակի նշեմ, որ երբ մենք խոսում ենք պետության մարտահրավերների առաջ, շատ հաճախ աշխատում ենք կարծրատիպ այն իմաստով, որ պետություն ասելով մենք միշտ նկատի ունենք իշխանությունը կամ կառավարությունը, միշտ Հայաստանի դեպքում պետությունը բաղկացած է իմ տպավորությամբ 3 հիմնական խաղացողներից, դա Հայաստանն է, որի մեջ նաև իշխանությունն է, դա Սփյուռքն է, Սփյուռքյան կարոցներով եւ եկեղեցին։
որոնք են պետության մարտահրավերները եկեղեցու տեսակետից։ Ես նախ ձևելությունը հետ վերադարձնելով դիասում, որ եկեղեցին բաժանված չէ ոչ Հայաստանից, ոչ էլ Սփյուռքից, թեպետ ներկայանում որպես առանձին ինստիտուտ, բայց հիմնական իմաստով հասարակած հողն է, ենթահողն այն բոլոր անդամների, ովքեր ապրում են թե Հայաստան, թե Սփյուռքում։ Ես չեմ խոսելու հոգևոր ընկալմամբ, հոգևոր տեսակետից, բայց եկեղեցին չի կարող չխոսել առանց իր աստվածաբանության և վարդապետության անդրադառնալու։ Հիմնական իմաստով խնդիրը մեր հոգևոր ընկալմամբ, եկեղեցու տեսակետից հենց վարդապետական, աստվածաբանական իր մտածողությունը փոխանցելն է հասարակական կյանք, հանրային կյանք։ Ամեն ժամանակ բնականաբար իր արտահայտությունն ունի այդ գործը կատարելու, մեր ժամանակները 21-րդ դարը բնականաբար այլ մարտահրավերներ են առաջադրում։ Ես կասեի, եթե դիտարկելու լինենք այսօր մարտահրավերները, ոչ թե չէի ուզել խոսել բարձր ինստիտուցիոնալ փոփոխությունների մասին, ավելի հակված կլինեմ խոսելու մտածողության փոփոխության մասին, այո, արժեհամակարգի մասին, խոսել այն հայ անհատի, հայ անձի, հայ մարդու մասին, և ես կարծում եմ, որ մեր խնդիրները հենց մեծ հարցերի շուրջ խոսելով փոքրերը մոռանալու մեջ են։ Հիմնական առումով այդ իմաստով, եթե եկեղեցու վարդապետական մտքով դատելու լինեմ կամ քննելու լինեմ, այսօր մարդու պաշտպանվածության հարցն է, մարդ անհատի անձի պաշտպանվածության հարցն է, դա կլինի տնտեսական ոլորտում, քաղաքական ոլորտում, իրավական ոլորտում, մարդու պատիվ և արժանապատվությունը գնահատելու հարցն է։ Եվ ես կարծում եմ, դա նաև միջանձնային հարաբերություններում շատ ուժեղ կերպով արտահայտված, անձնական հարաբերություններում, ընտանեկան կյանքում և այլուր։ Եվ սա մեծ մարտահրավեր է, որովհետև կապված է հիմնական կրթության հետ։ Կրթություն ոչ թե անպայմանորեն դպրոցական սեղանի շուրջ կրթություն, այլ լայն առումով կրթություն, աշխարհի հետ հարաբերություն, սահմանափակություններից դուրս գալ, հարաբերվել ընդհանրապես այսօր աշխարհի հետ, և այդ աշխարհի մեջ կարողանալ նաև ընտրողություն կատարել, այն ընտրողությունը, թե ինչն է հարազատ ընդհանրապես մեր հասարակությանը և մեր նկարագրին։ Եվ զարմանալիորեն մեր զարգացումները ընդհանրապես, որոնք բնութագրել ենք զանազան թանկարժեք մետաղների անուններով, դրանք կլինեն ոսկե դար, արծաթե դար, դեռ սպասում ենք ադամանդե դարին, հավանաբար ուրեմն այդ բոլոր ժամանակահատվածներում մեր հաջողությունների գրավականը եղել է արտաքին աշխարհի հետ հարաբերությունը։ Արտաքին աշխարհի հետ այդ բոլոր առաջադրած մարտահրավերները քննելով և կարողանալով համապատասխան, եթե ոչ համակարգերը, գոնե մտածողության ինչ-որ կերպերը ուղղված մարդու արժանապատվությանը, դարձյալ սա շեշտում եմ, մարդու արժանապատվությանը ուղղված ներդրել։ Եվ այս ծիրից ներս եկեղեցին այդ մեծ գործը առաքելությունն է կատարել, չուզենալով պարզապես սին պատմական ակնարկ անելու, պարզապես պետք է ասեմ, որ հիմնական հաջողությունները արձանագրվել են այն ժամանակ, որի մասին Աճեմողնուն ինքը խոսեց, տնտեսական ընկալմամբ հիմնական հաջողությունները մեր կյանքի արձանագրվել են այն ժամանակ, երբ հանրայնացվել են, այն մատչելի են դարձել զանազան ոլորտներ կյանքի, դրանք լինեն առողջապահությունը, կրթությունը և այլն, և զանազան այլ ոլորտներ։ Եվ սրա մեջ ուրեմն մեր քրիստոնեական մտածողությունը առանցքային դերակատարություն ունեցել, և ես կարծում եմ, որ հիմնական իմաստով մենք կարիք ունենք քննության և վերաքննության, թե ինչպիսի արժեհամակարգ ենք փորձում այսօր ներդնել մեր հանրային կյանքում։ Շնորհակալություն։ Ես ևս մեկ հարց ունեմ մեր մասնակիցներից, որից հետո արդեն կանցնենք հարցապատասխաններին։ Քննելով Հայաստանի պետության կառուցման մարտահրավերները, դուք յուրաքանչյուրը նշեց, թե ինչ պետք է, ինչ վիճակ կա, այսինքն ստատուս կո։ Այս առումով Աճեմողնուն շատ հստակ է իր, այսպես ասած, սկան անելով Հայաստանը և ասելով բաղադրատոմսերը։
ասում եմ, որ Հայաստանը միջնաժամկետ, միջին եկամուտ ունեցող, այսպես ասած, ինստիտուցիոնալ հակարդում է, երբ մոնոպոլիստիկ, օլիգարխիկ տնտեսությունը ստեղծում է հարմարավետության զգացում եւ միջին խավի համար, եւ իշխանության խավի համար, եւ քաղաքական որոշակի իրավիճակի համար, որը միջնաժամկետ է։ Եվ ասում եմ, եթե դուք ուզում եք ունենալ զարգացում, պետք է հրաժարվեք այդ հավաքարքից եւ ձեռնարկեք քայլեր ավելի լիբերալ տնտեսություն կառուցելու եւ ավելի ժողովրդավարական պետություն կառուցելու համար։ Սա Աջմոգլուի բաղադրատոմսն է, ֆորմուլան, ասում եմ, պետությունը եթե ցանկանում եք կառուցել, այս համակարգը, որը գործում ունի, որը ձևավորվել է անկախ, այսինքն ձևավորվել է ինչ-ինչ հանգամանքների պատճառով, ինչ-ինչ ժառանգություն ունենալու պատճառով, բայց օբյեկտիվ իրականություն։ Սա ունենք հիմա գլխավոր հարցը, որին իդեպ Աջմոգլուն պատասխանեց, ասելով թե ինչ պետք է անել, ինչ անել, մենք ֆիքսեցինք ինչ ունենք, եկեք հիմա խոսենք, թե խոսենք ինչ անել։ Շնորհակալություն։ Ես ամբողջությամբ համաձայն եմ Աջմոգլու հետ, բացի մեկ բանից, դա միջնաժամկետ չէ, դա միջնաժամկետ զարգացման ձև է, այդ օլիգարխիկ համակարգը 20 տարի առաջ, այսօր արդեն նա միջնաժամկետ չէ։ Երկարաժամկետ է։ Ոչ, չէ, երկարաժամկետ, դա արդեն կարճաժամկետ է եւ դա իր կամաց-կամաց սպառվելու է, ինչ-որ մի բան պետք է փոխվի, որովհետև, տեսեք, օլիգարխիկ համակարգը, կարճ ասեմ եւ ասեմ ձեր հարցին, ի՞նչ է նշանակում, փակ տնտեսական համակարգ, որտեղ ցանկալի չի, որպեսզի ինքնուրույն անկախ ֆինանսական սեգմենտներ լինեն, որոնք նաեւ աշխատանք առաջարկեն մարդկանց, որոնք կգան այդտեղ, եւ հետո կառաջանան մարդիկ, որոնք կարողանան իրենց թույլ տալ ընտրության ժամանակ ձայները չծախեն, որտեղ այդ վիճակում չեն գտնվել։ Եվ եթե Սփյուռքի հետ եք ասում, ասենք Սփյուռքից էլ, եթե դուք նայեք, ասենք այս 20-25 տարվա մեջ, ինչքան կապիտալ է եկել Հայաստանը եւ բիզնես ստեղծել, հնարավոր չէ, որովհետեւ ամեն մի ոլորտը բաժանված է։ Այսինքն մենք ինչքան էլ խոսենք, այս տնտեսական համակարգը չի կարող գոյատևել, նամանալ, եթե ավելացնենք նաեւ այն մարտահրավերները, որը պարոն Սարգսյանը ներկայացրեց աշխարհակ քաղաքական։ Իսկ ինչ պետք է անել, ես կարծում եմ պետք է սկսել քաղաքական համակարգից, կարելի է political system as mass. Ոչ թե միակենտրոն, այլ բազմակենտրոն քաղաքական համակարգ, որտեղ բացակայում է քաղաքական իդեոլոգիայի մոնոպոլիզացիա եւ ռեալ բազմակուսակցություն։ Այսինքն մրցակցություն թե քաղաքական համակարգում, թե տնտեսական համակարգում, իսկ ինձ համար, ես կարծում եմ, Հայաստանի համար առաջի կարևորագույն ինստիտուտները դա կրթությունն ու մշակույթն է, որովհետև ինչպիսի քաղաքացի ձևավորում ես, այնպես էլ քո ինստիտուտները գործում են։ Մենք ունենք օրենքներ, բայց դրանք չեն գործում։ Մեր այսօր մեր իրավական համակարգը, ընդհանուր լինելով եւ մարդկանց եվրոպական կոնվենցիայի մաս եւ միջազգային կոնվենցիաների շատ մաս, նրանք հիմնականում համապատասխանում են միջազգային ստանդարտներին, բայց չեն գործում, որտեղ դրա հետևը կանգնած մարդը, որը պետք է գործի, նա չի կիսում այն արժեհամակարգ, որ կա, որտեղ նա մոտիվացված չէ։ Մոտիվացիոն համակարգ պետք է լինի, որպեսզի մարդուն ձեռք տա գործել այնպես, ինչ որ ձևավորի ուժեղ պետականություն, եւ դրանք իրենք կապված են։ Եվ այդ տեսակետից ես կրթական համակարգի մասին ցանկանայի խոսել, առաջինը, որտեղ մենք պետք է ձևավորենք, ես դից չկարողացա։ Ուրեմն մրցակցություն կրթական համակարգում, ազատ մտածելակերպ, որը շատ կարևոր է, քաղաքացու identity, մենք մեր identity-ի մեջ էլ պետք է քաղաքացու բառացնենք, մենք շատ ենք խոսում այդ տրադիցիաներից, մոռանալով, որ մենք տրադիցիաները ձևավորվել հենց այդ 700 տարվա մեջ, երբ պետականություն չեն ունեցել։ Եվ այն ժամանակ դա լավ է, միգուցե, որտեղ պետականություն չունենալու պայմաններում դա հայապահպան գործունեության համար միգուցե լավ է, որտեղ օրենքները մեր չէին, այլ պետությաններ, եւ նպաստում էին ասիմիլացիայի, մենք սովորում էինք ինչ ձևով շրջանցել օրենքը, որպեսզի կարողանանք նաեւ մերը պահել, բայց այսօր միգուցե տրադիցիաները այլևս չեն գործում, ասիկա մենք որոշ տրադիցիաներ պետք է փոխվեն այդ տեսակետից, մենք պետք է նաեւ այդ կոնսերվատիզմը, որը որ Բրիտանիայում են հասկանում, դա տրադիցիոնալիզմ չէ, ինչ որ մենք Հայաստանում ենք հասկանում։ Եվ իհարկե անպայման, ուրեմն, dignity, արժանապատվության, այլ ոչ թե օգտագործման նաև արժեհամակարգ։
Եվ մյուսը մշակույթը, ուրեմն ազատ կոստի մշակույթ պետք է լինի, սա կուլտուրալոգիան շատ կարևոր է այսօր մեր համար։ Այս գլոբալիզացիայի պայմաններում նաև մեր identity-ն ոչ պահպանենք, նաև մենք չենք, մենք ոչ չենք հակադրվելու դրան, պետք է չի, դա մենք պետք է դրա մեջ մեր տեղը գտնենք, մեր յուրահատկություններով և մեր ունիվերսալիզմով։ Եվ իհարկե անպայման մարդու հիմնական իրավունքների ազատությունների հարգանք, եթե մենք դա չունեցանք, ասենք ազգային անվտանգությունը պետք է հիմնվի մարդու արժանապատվության վրա և մարդու իրավունքների ազատությունների հարգանքի վրա, դրանք իրար հակասող բաներ չէ, այլ մեկը նա չես կարող, որ եթե քո քաղաքացին այդ սուպորտային միությունը ըստեղության փլուզվեց, որտեղ իր քաղաքացին այդ պետության հետ որևէ բան չուներ, օտարված է, ուժով է պահում, մեծ առաջի հնարավորությունը եղավ, ճգնաժամ առաջացավ, այդ քաղաքացին չսատարեց իր պետությանը, բայց երբ մեծ դեպրեսիայի ժամանակ Միացյալ Նահանգներն էին, Միացյալ Նահանգների քաղաքացին տեղ կանգնեց այդ պետության, որտեղ դա իր պետությունն էր, նա այդ մշակույթը ուներ, որ դա իր պետությունն էր, սրա մասին է խոսքը, և իհարկե անպայման պետության, պետականության նկատմամբ հարգանքի մշակույթ, որը նույնպես պետք է ընդունենք, որ մեզ մոտ բացակայում է և դա պետք է ձևավորվի։ Ես առաջին հերթին այս խնդիրների վրա շեշտը կդնեի, որոնք հետագայում հնարավորություն են տալիս արդեն ունենալ այն իրավունքների ազատությունների և իրավական համակարգ, իրավունքի գերակայություն և օրենքի տիրապետություն, այս ամենից հետո նոր մենք կարող ենք իրոք ունենալ ռեալ իշխանությունների տարանջատում և հակակշիռների զսպումների համակարգ, ոչ թե միայն գրված սահմանադրությունով, այլ նաև կյանքում։ Այսօր սահմանադրականության մեջ և քաղաքականության մեջ կա երկու հասկացություն՝ գրված սահմանադրություն և life constitution, այն ինչ որ մենք կյանքում ունենք, դրանք պետք է համապատասխանեն իրար։ Սրա մասին է, մոտավորապես կարճը, սա իմ մոտեցումներն է, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Գիտեք, ընդհանրապես գրնալություն մի լինի, եթե ասեմ, չնայած չասացիք, որ ես այս բոլոր խնդիրներին անդրադարձել եմ, բայց գուզենայի դոկտոր Աջեմոլուի ասածի դեմ մի բան ասել։ Ինքը ասեց total liberalization, չէ՞։ The discussion and the dispute in the development world has been, okay, is it going to be state-led, is it going to be market-led? Let me tell you something, it's neither of them works in total isolation. I think we have to have that happy balance between state-led and market-led development. My students are laughing. and I think by stating that, what I would like to emphasize are the institutions again, and most importantly, the creation of a middle class, because we speak about small, medium enterprise creation continuously. We try to create the environment to promote that. But I think we have to make concerted effort to see that really happen. And I think those will be the primary areas where we want to place the emphasis. One more item which I probably didn't speak about earlier in the, when I said every one of us should take responsibility of what we do in the contribution to the state development, but also the creation of shared values. I think our value system needs to be revisited. We need the kinds of values that are important for dealing with the difficulties and the challenges ahead of us. Thank you. Thank you. Մեր իրականության մեջ շատ է խոսվել իրավունքների մասին և իրավունքները բնականաբար մարդու անոտարելի զգացումն են և իրավունքն են, եթե կարելի այդպես, բայց մենք ռմբահարված ենք իրավունքի մշակույթով, ես կերկրորդ եմ Տիկին Արփին ասելով, որ մենք պետք է զարգացնենք պատասխանատվության մշակույթը և իմ նախորդ ասացների վրա, ուրեմն կրթության, հիմնական կրթության, ես կրթությունից զատ ուրիշ ճանապարհ չեմ տեսնում մեր կյանքի, որովհետև շատ կարևոր է և կարծում եմ բոլորն էլ հակված են տեսնելու դրա բացակայությունը, պատասխանատվության մշակույթի զարգացում, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքացի պատասխանատվություն է կրում երկրի համար, պատասխանատվություն է կրում իր դիմացինի համար և իր ընտանեկան կյանքում, և կարծում եմ հիմնական բացը մեր կյանքից պատասխանատվություն կրելու բացակայությունը։ Շնորհակալ եմ, եւ Վիգեն Սարգսյան։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն, ես նախ ուզում եմ ասել, որ ես վստահ եմ, որ 25 տարին պետական շինարարության համար երկար ժամկետ չի, իհարկե մենք բոլորս մարդկային կյանքի ցիկլից նայելով այդ շրջանին, ուզում ենք, որ մեր օրոք և մեր ձեռով փոխվի դեպի լավը բոլոր հնարավորը։ Պետական շինարարության առումով 25 տարին նույնիսկ ակնթարթ չէ իրականում, և եթե նայեք օրինակ Խորհրդային Հայաստանի անցած 70 տարիների պատմությունը, պատմությանը կտեսնեք, որ հիմնական համակարգային փոփոխությունները երբ եկել են տասնյակ տարիների աշխատանքի շնորհիվ։ Հետևաբար դա չի նշանակում, որ պետք է ձեռք ծալել կամ որևէ բան չանել կամ ասել ինչ լինում է նորմալ, որովհետև երկար տարիներ է պետք, բայց միաժամանակ չի կարելի անդադ ինքնա այսպիսի դեպրեսիվ վիճակի մեջ գցել ինքդ քեզ, ասելով, որ որևէ բան չի հաջողվել և որևէ բան չի ստացվել։ Իհարկե, մենք կարանք Իսրայելի պետության օրինակները շատ քննարկենք և իրոք հիանալի ձեռքբերումների, նվաճումների օրինակներ կան, բայց ես չեմ համարում, որ մենք դա պետք է անենք մեր արածը ավելի քիչ գնահատելով, որովհետև եթե մենք նայում ենք Իսրայելի պետությունը 50-ականներին, ապա մենք պետք է հիշենք, որ մեր պապերն ու հայրերը 20-ականներից մինչև 70-ականներ այնպիսի ալիքով հայրենադարձվեցին դեպի Խորհրդային Հայաստան, որտեղ երբևէ չեն ապրել և որտեղ երբևէ չեն համարել իրենց բնական օրանը, հա, լինելով արևմտյան Հայաստանից, իրենց ներդրումը բերելով հայապահպանության և հայկական պետականության ստեղծման հիմքը դնելու համար, որ ոչ պակաս հիացմունքի արժանի մի օրինակ է։ Այսինքն ենթադրել, որ կարելի էր այդ տարիներին դնել հայկական ինքնության առանցքը կազմող այնպիսի կառույցների հիմք, ինչպիսին ազգային գրադարանն է, ազգային գիտությունների ակադեմիան է, Մատենադարանի շինարարություն սկսել 1941 թվականին երկրորդ համաշխարհայինի ամենաթեժ պահերից մեկին, երբ Խորհրդային Միությունը մուտք էր գործում, և դրանով դնել հիմք ապագա սերունդների համար, դա իհարկե տեսլականի ամենավառ օրինակն է, ու այն ժամանակ անողները չէին ակնկալում, որ 41-ին Մատենադարանի հիմքը դրեցին, 45-ին Մատենադարանը կայանալու է, բայց այսօր 50 տարի անց Մատենադարանը աշխարհի ամենամեծ ձեռագրատունն է և դրանով հպարտանալու շատ հստակ պատճառ և հիմք ունի։ Ինչ վերաբերում է օլիգարխիկ, ես տնտեսագետ չեմ, ինձ դժվար է աջեմ ուղղու անալիզը լիարժեք վերլուծել, ես մի բան հասկացա, որ լավ է լինել առողջ բայց հարուստ, քան աղքատ բայց հիվանդ, գրեթե էս բանաձևն է, ու ես համաձայն եմ այդ բանաձևի հետ, իհարկե լավ է լինել առողջ բայց հարուստ, և դրան պետք է քայլել այդ ուղղությամբ և ստեղծել այդ ազգային հարստությունը, մեծացնել այդ ազգային համախառն արտադրանքը, որը հետո դառնում է per capita ավելի մեծ եկամուտ և այլն։ Ինչպես դրան հասնել, իհարկե շատ սպեցիֆիկ հարց է, ասել, որ ամեն ինչ օլիգարխիկ ճիրաններում է և որևէ բան անել հնարավոր չի, ես կարծում եմ ինքնախապեություն է, որովհետև ես կարող եմ վերել առնվազն տասնյակ օրինակներ բազմաթիվ ոլորտներում, երբ մարդիկ եկել են, ներդրել են, հաջողել են, ոլորտ են ձևավորել, նոր մշակույթ են մտցրել, հա, վերցրեք գինեգործությունը, դուք նայեք, որ մեկ հոգու մուտքով և արդյունավետ զարգացմամբ Հայաստանը կարողացավ դառնալ գինի արտահանող լուրջ երկիր, ու դեռ շատ մեծ ճանապարհ կա անցնելու, որպեսզի դա դառնա լիարժեք ու ազգային հարստությունը զգալիորեն ավելացնող մի անգամանք, բայց դա օրինակ է։ Վերցրեք կրթության ոլորտը, երբ 1-2 հաստատությունով, մեկը, որտեղ մենք հիմա նստացենք, հնարավոր է ձևավորել միջավայր, որտեղ նոր նման հաստատությունները ավելանում են և Հայաստանը կարա հավաքնի տարածաշրջանային կենտրոն լինել։ Ես տեսնում եմ Ստեփան Մուսայելյանին նստած, նաև IT ոլորտը, որը մենակ վիճակագրական տվյալներով, իսկ մեզ ասում են, որ դրան խիստ նվազեցված են, որտեղ հարկային դաշտը միշտ չի այդքան հստակ երևում IT ոլորտում, 20% աճ գրանցող ոլորտ է տարեկան։ Այդ որ մեկը եկավ Հայաստանում փորձեց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ներդրում կատարել, հիասթափված թողեց գնաց, որովհետև օլիգարխիկ համակարգը IT ոլորտը բաժին-բաժին էր արել ու ոչ մեկին չթողեց ներս մտնել։ Չկա դից բան։ Նայեք շինարարության ոլորտը, շինարարության ոլորտում մենք ունենք օլիգարխիկ համակարգ, որտեղ հնարավոր չի կառուցել, նայեք ոսկերչությունը, ադամանդագործությունը, գյուղատնտեսությունը առհասարակ, դուք նայեք մենակ բաների հետ, greenhouse, ջերմոցների ծավալի աճը վերջի տարիներին, ինչ որ մեկը չի թողում, որ մեկը ներդրում կատարի ջերմոցում բանաճասի, թե արտահանի դա։ Իհարկե, եթե մենք խոսում ենք որոշ ներգրմային ոլորտների մասին, այո, կա ձևավորված վատ ավանդույթների շարան, որը միշտ չի, որ ապօրինի է, շատ անգամ տհաճ է, բայց միշտ չի, որ օրենքի խնդիր է, շատ հաճախ նաև տնտեսական
ոչ առողջ մրցակցության եւ միգուցե այդտեղ պետությունը ունի խնդիրներ այդ ինստիտուտները ուժեղացնելու, ակամենաշնորհային ինստիտուտները, ազատ մրցակցության ինստիտուտները եւ այլն, բայց չի կարելի ամբողջ տնտեսության վրա դնել, իբրեւ պետք է չմոռանանք, որ խոսում ենք մի երկրի մասին, որը միջազգային բոլոր գնահատականներով ապա այդ տարածքում առաջինն է։ Եվ doing business-ի առումով, եւ տնտեսական ազատությունների առումով եւ այլն, այսինքն հա կարող ենք դեռ չենք ասել, չգիտեմ, եվրոպական ամենաառաջադեմ երկրների կամ որոշ երկրների, որոնց օրինակը վերվեց, օրինակին, բայց մենք նաև վերջինը չենք այն ճանապարհում, որ բռնել ենք։ Առհասարակ, եթե մենք շարունակենք դիտել մեզ որպես բոլոր կողմերից սեղմված, շրջափակված, փակ համակարգում գոյատևող ժողովուրդ, իհարկե մեր մտածելակերպը մեզ տանելու է աղքատության այդ ցիկլի մեջ, որտեղից մենք երբեք դուրս չենք գալու։ Մենք պետք է մեզ նայենք որպես աշխարհաստուր ժողովուրդ, որը աշխարհաստուր ապատմության արդյունքում եւ կարողացել է որևէ տեղ, որտեղ հայտնվել է, դառնալ առնվազն ոչ վերջի համարը։ Որևէ համայնքում, որտեղ եղել է անկախ քրոնական տարբերություններից, անկախ մշակութային տարբերություններից, կրթական ցենզից եւ այլն, կարողացել է իր տեղը գրավի, իր տեղը զբաղեցնել։ Ես երեկ բարեգործականի բորդի հետ հանդիպման ժամանակ առիթ ունեցա ասել, մեր հայրենակիցը Երևանցի մի տղա դարձել է այսօր Ռուսաստանում 3 խոշորագույն ալիքների ղեկավար։ Դա մշակութային ներգրավվածության ինտեգրացիայի փայլունի օրինակ է, երբ մենք կարողանում ենք լինել առաջինը շատ կարևոր վայրերում եւ տեղերում։ Մենք դրանով պետք է պատտանանք։ Մենք անցած 100 տարվա ճանապարհով հետ ցեղասպանության 1915-ից մինչեւ 2015 թվականը անցած ճանապարհով պետք է հիանանք եւ պատտանանք, որտեղ դա հիացմունք է եւ պարտության արժանի ճանապարհը։ Եվ ով փորձում է կիսել, ասել են 75-ի հետ գործ ունեք, դա ձեր ժամանակ չէր, 25-ի հետ խոսեք, պատմեք։ Դա ճիշտ չէ, որովհետև չի կարելի ժողովրդի առաջընթաց ու զարգացումը սեղմել մեկ քաղաքական կուսակցության կամ մեկ քաղաքական իշխանության ժամանակաշրջանի մեջ, նույնիսկ եթե այդ շրջանը 10 կամ 12 տարի է տևել։ Դա երկար շրջան չի որևէ ցիկլի համար։ Նույն Մարգարետ Թետչերը մինչև չընտրվել, կներեք, քանի անգամ է ընտրվել, եւ ոչ ոք չեր ասում, որ իր աչքի վերևը ում կա, որովհետև դա շատ նորմալ է, որ մարդիկ պայքարում են քաղաքական դաշտում, հասնում են իշխանության, եւ այո, հետո չեն ուզում այդ իշխանությունը հեշտությամբ ընտրություններում զիջել։ Ես երբեք չեմ համաձայնվում դրա հետ, որ իշխանության խաղաղ փոփոխությունը դա այն է, որ ընտրություններում անպայման հաղթինա, որ ամենաբարձրը կնդատում է ներկայ իշխանությանը։ Ոչ, խաղաղ փոփոխություններն է, որ ընտրությունը կայանում է։ Մենք ինքներս օդիտորները, ում մենք մեծ սիրով հավիրում ենք ու հետները աշխատում ենք, ով ոնց կարա, ասում են, որ այդ ընտրությունները կայացել են, իշխանությունը լեգիտիմություն ա ձեռբերում, պետք է առաջ գնա։ Մնացածը հեղափոխություն չի, մնացածը հեղաշրջում ա։ Հեղափոխությունը մի բան ա, քաղաքական կատեգորիա ա, երբ փոխվում ա հասարակական համակարգ, երբ որ անցնում ես սոցիալիզմից ենթադրենք կապիտալիզմի, հեղափոխություն ա, երբ որ ինդուստրիալ հեղափոխության արդյունքում փոխվում ա արտադրության միջոցը ու բուրժուա դասակարգը ձևավորվում է որպես հիմնական իշխող դաս, այո, դա հեղափոխություն է։ Երբ որ բանվոր դասակարգը հեղափոխություն է անում եւ ասում է մենք ենք երկրիտերը, դա հեղափոխություն է։ Բայց երբ որ մի կուսակցություն ասում է ես ընտրությունների արդյունքից դժգոհ եմ ու դուք պետք է գնաք, որովհետեւ մենք 10,000 հոգի ենք հրապարակում ու մենք պետք է լինենք իշխանություն, դա հեղաշրջում է կոչվում բոլոր դասակարգերում ու դա հաստատ զարգացման ճանապարհը չէ։ Շնորհակալ եմ։ Եթե մա սան քարտերից, ես օ կան արդեն։ Թող մոտենան, մինչև այդ ես հիշեցնեմ, որ այս ռուստերի մասնակցելու համար մինչև մարտի 30-ը գործում էր արցանց ռեգիստրացիա, որտեղ պայմաններից մեկը, որտեղ ոչ թե պայմաններից մեկը, հնարավորություններից մեկը նաև, որ հնարավոր է հարց տալ։ Եվ հիմա եթե թույլտակ միջով ձեր հարցը տալը, կան հարցեր, որոնք ուղղված են մասնակիցներից, եթե կփորձեմ ակնհայտ պատասխանել, առաջինը ձեզ է ուղված, հարցը հետևյալն է անգլերենով է հարցը. What is the mission of the church in the modern Armenian society? Where should our hopes be with? The state or the God? Առանձին այսպիսի համաժողով կգումարեք, կասեմ, բայց Բայց don't kill the messenger. I'm not, չէ, բան չեմ ասում։ Պարզ, հա, պարզ։ Վերջի մասը սարկազմի բաժինն է պատկանում, բայց ոչինչ։ Ուրեմն շատ պարզ կասեմ, եթե հայ եկեղեցու առաքելության մասին է խոսքը, հայ եկեղեցին պետք է հիմնական իմաստով վերադառնա իր հոգևոր առաքելությանը, որովհետև ժամանակների ընթացքում
ընդհանրապես ստիպած եղել զանազան այլ գործառույթներ եւ պարտականություններ գրելու։ Եվ պետք է որ վերադառնա իր հոգեոր հիմնական առաքելությանը, այն ինչ որ ճանապարհը գծված է, այդ ճանապարհի մեջ է գտնվում, եւ այդ առաքելության առանցք եւ խարոշչությունը Աստծո ոսկի տարածումն է, որը այսօր մեր կյանքում է։ Միգենսաստան state as a responsible for shaping citizenship and dignity, what do we do and what do we need to stop doing? Stop doing. What do we do and what do we need to stop doing? Շատ լավ հարց է, իրոք կարելի է մի համաժողովել այդ թեմայով անցկացնել։ Կարծում եմ, ես իրոք երկար պատասխանական կալող հարցեր են։ Ես կարծում եմ, որ նախորդ ասացից մեջ բավականին անդրադարձել եմ այդ թեմաներին, ինչ ենք անում եւ ինչ ենք արել, հա։ Ինչ պետք է դադարենք անել, ես եւս կարծում եմ, թե ասի պետքա դադարենք ինքներս մեզ անդադ համարել ամենաանհաջողակը, ամենահետամնացը, ամենասեղմված պայմաններում գործողները, որովհետև դա շատ վտանգավոր է, այսպիսի ցիկլը, որը վերելու է ահկատության ավելացմանը, արտագաղթի ավելացմանը։ Մենք պետք է հավատանք մեր ուժերին ու պետք է ամեն մեկս անենք այն, ինչ որ սիրում ենք անել մասնագիտական կյանքում, երջանիկ ընտանիքներ ստեղծենք եւ փորձենք տենց առաջ շարժել մեր հասարակությունը։ Այս է կարծեր։ Այստեղ կներեք միկրոֆոնները տեղադրված մոտեցեք հարցի համար։ Արեգ Քոչենյան, երիտասարդ վերահսկողների կենտրոնի նախագահ։ Հարցս, եթե թույլատրեք երկու հարց, առաջինը վերաբերվում է պարոն Սարգսյանին, կապված անվտանգության հետ։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մեր ստրատեգիական դաշնակիցը զենք է վաճառում Ադրբեջանի հսկայական քանակությամբ եւ ռազմական տեսաբանների վերլուծության համաձայն, եթե նույն տեմպերով գնա եւս 1 տարի, այն ստատուս քվոն բալանսը ուժային, որ կար պատրաստմից հետո տարածաշրջանում կխախտվի հոգուտ Ադրբեջանի։ Եվ ստեղ արդեն չեն օգնի անգամ մեր բալիստիկ հրթիռները, որոնց մասին խոսեց նախագահ հեռավոր Արգենտինայից։ Հարցը հետեւյալն է. Ինչու Հայաստանը հստակ իր դիրքորոշումը չի հայտնում եւ չի պահանջում իր դաշնակիցից Ռուսաստանից դադարեցնել զենքի վաճառքը այն պայմաններում, երբ Ռուսաստանը իր ամբողջ դիրքորոշման մեջ այս կոնֆլիկտում արևմուտքի հետ շարունակաբար ընդդում է, որ կոնֆլիկտը եղավ պատճառով, որ իր հետ չհամաձայնեցրեցին դիրքորոշումը արևմուտքում, այսինքն նրան դիրքորոշումը, թե մենք ընդհանրապես կարող ենք հայտնել մեր անհանգստությունը դրա դեպքում, ճիշտ չէ, մենք դաշնակիցն ենք Ռուսաստանի եւ մենք կարող ենք պահանջել դա դադարեցնել, ինչու դա դեռ չի ուշ։ Դա առաջին հարցը, եթե դուք այդ դեպքը ավելի կարճ Կազմակերպիչները նշում են, որ սա կապ չունի թեմայի հետ։ Հայաստանի Հանրապետության առջև ծառացած մարտահրավեր զենքի վաճառքն է Ռուսաստանի։ Զենքի վաճառքը անվտանգության խնդիր է, դա։ Ճիշտն ասած, թեման մի քիչ իրոք ուրիշ է, թեման կոչվում է պետական շինարարության ճանապարհին մարտահրավերները, բայց եթե դուք շատ հետաքրքրված եք այդ հարցով, Հանրապետության նախագահն դրան պատասխանել է ոչ հեռավոր Արգենտինայից, մոտավոր Հայաստանից ընդամենը 1 շաբաթ առաջ միջազգային մեդիաֆորումի ժամանակ մեր պայքեջում դրված է, ես որևէ նոր բան այդ թեմայով ես չեմ ասի։ Հաստատ մեր մոտեցումն ունի։ Լավ, եւ եթե ցույց տաք եկեք հարցը ասեմ։ Այո, ասեք, ես նախագահի աշխատակազմի ղեկավարն եմ, իհարկե նույնը։ Շատ լավ։ Երկրորդ հարցը, ուրեմն Հայաստանի Հանրապետության անկախացումից ի վեր մոտավորապես 750,000-ից 1 միլիոն մարդ հեռացել է հանրապետությունից, եւ սա փաստացի արտագաղթ չէ, սա դեպոպուլյացիա է։ Տվյալ խնդրի լուծումը մենք պետական մակարդակով տեսնում ենք Սփյուռքի ռեսուրսի հաշվին ներգաղթ կազմակերպելով եւ Հայաստանի բնակչությունը մեծացնելով, հա։ Հարցս, չգիտեմ, ով կպատասխանի, որ ամեն դեպքում կուզենայի լսել պատասխան, չեմ կարծում, որ հնարավոր է սա սխալ տեսակետ է, որ մենք սա կանդում ենք Սփյուռքի ներուժը եւ մի խնդրի լուծելու համար կանդում ենք մեկ այլ խնդիր։ Մենք ուզում ենք պետք է օգտագործել Սփյուռքի ներուժը մեկ այլ, եւ պահպանել Սփյուռքում գոյություն ունեցողան ստվար զանգվածներն ու այն ստվար մասանները եւ այն ինստիտուտները, որոնք այնտեղ գոյություն ունեն։ Ու Հայաստանի զարգացման, Հայաստանի բնակչության համար ընդունենք մեկ այլ ճանաչում։ Որքան հիշում ռիպատրիացիան կամովին էր։ Կամովին էր ռիպատրիացիան, բայց Սփյուռքի նախարարությունը ստեղծվել, որը շարունակաբար նպատակադրված Սփյուռքում ներգաղթ կազմակերպել։ Որը դուք համարում եք սխալ։ Այո, եւ ուզում եմ նշել դրա վերաբերյալ տեսակետը։ Համեցեք, կարգ։ Գտակ ես այլ երկրների օրինակներով։ Եթե հակիրճ։ Եթե հակիրճ։ Ես ճիշտ ասած այդ տերմինները հետ չէի խաղալ, դեպոպուլյացիա եւ այլը, որովհետեւ կենտրոնական Ռուսիայում, ասենք, եւ ասենք Ուկրաինայում, ես այն երկրներից օրինակներով, որտեղ ես եմ, մոտորապես 9% հարաբերությամբ մարդիկ են։
մեկնել, դա երևի թե սովետական երկրներում կապված մեկ ֆորմացիայից այլ ֆորմացիա անցնելու եւ այդ ինստիտուցիոնալ այն խնդիրները, որի մասին մենք նշեցինք, վերև են նրան, որ մարդիկ մեկնում են եւ դա եւ դրանից մեկտեղ նաեւ նույն ասենք Ղազախստանում մոտ 2 միլիոն ղազախ են կարողացել հետ վերել երկիր, այս դրանով ղազախների ասենք սփյուրքը չի թուլացել եւ դա չի դիտարկվել որպես ասենք սփյուրքի թուլացում, որովհետեւ նա ով ցանկանում է նա է գալիս, հո զորող մարդկանց չեն վեր, նա ով չի ցանկանում չի գալիս եւ ասենք ես այդպես եմ հասկանում եւ համարել որ եթե սփյուրքից մարդիկ ես բան չեմ տես որ Հայաստան այնպիսի պետություն դառնա որ սփյուրքից ավելի շատ մարդիկ ցանկանան գալ այստեղ ապրել, ասենք ընտանիք կազմել եւ այլը, զա ինչու պետք է սրանով սփյուրքը ասենք թուլանա, ես ճիշտ ասած ձեր հարցի իմաստը չեմ ասում, իսկ այն ինչ որ դուք ասում եք, որ ես չգիտեմ այդ վիճակագրությունը որտեղից է, բայց պետք է ասեմ, որ դա ասենք միայն Հայաստանի խնդիրի չէ, դա նաեւ ասենք բոլոր պոստսովետական երկրների խնդիրն է, որը որ կապված է այս ինստիտուցիոնալ եւ այլ այս անցումային շրջանի հետ կապված, բայց դա սփյուրքի հետ կապված կապերն է։ Okay. Գուցե որպես սփյուրքայի արտահայտվեմ, որտեղ 12 տարի ես ապրում եմ Հայաստանում, միակ նպատակ ունենալով, որ ես իմ փոքրիկ ներդրումը անեմ Հայաստանի ազգային գաղտնիական գործում, բայց սփյուրքը լինի այստեղ կամ այլուր, ունի գործ անելու։ Ոմանք կարող են այստեղ ավելի արդյունավետ աշխատանք անել, ոմանք կարող են դրսում անել, բայց դա ոչ մեկի չի բացառում։ Ես շատ-շատ կարճ պատմեմ մի հատ սովետական շրջանի անեկդոտ, երբ Ռաբինովիչին հրավիրում են ազգային անվտանգության կոմիտե եւ հարցնում են արդյոք ունեք բարեկամներ արտասահման իմաստն, ոչ։ Ասում են, չեք սուտ ասում, մենք գիտենք ձեր եղբայրը Իսրայելում է ապրում։ Ասում են, բայց ինքը հայրենիքում է, ես եմ արտասահմանում։ Հիմա ես կարծում եմ, որ սփյուրքը դա մեր ազգային ողբերգության եւ մեր դեմ գործած ցանցագործության արդյունքն է։ Եվ եթե այդ սփյուրքը երբևէ կգտնի հարմար վերադառնալ տուն, ապա մենք դրա համար ոչ թե մեկ, այլ մեկ մի քանի նախարարություն պետք է ստեղծենք։ Ու մենք պետք է այդ նույն սփյուրքին, այնպես ինչպես անում է Լուիս հիմնադրամը, անկախ նրանից դա Հայաստանի քաղաքացի է, թե Թուրքիան քաղաքացի ազգումով հայ, օգնենք սովորեն լավագույն բուհերում, որպեսզի հետո կան իրանց գիտելիքները ստեղ ներդնեն։ Եթե կարողանան դրսում ներդնեն եւ ծառայեն հայրենիքին, շատ ավելի լավ, կարա տենց էլ լինի։ Այսինքն դա պետքա չդառնա դոգմա։ Իսկ ինչ վերաբերում է Թուրքիի նախարարության գործունեության, ես երկու ծրագիր գիտեմ։ Մեկը Արիտուն, որը ամառային ճամբար է, երկրորդը ծրագիրը, որը օգնեց Սիրիայի հայությանը կամ Իրաքի հայությանը ամենածանր պահին ոտքի տակ հող ունենալու։ Եթե դուք դա համարում եք վատ քաղաքականություն, ես ձեր հետ կտրականապես համաձայն չեմ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Շնորհակալ եմ, մտածեք դիտարկումներին այս փոքր։ Հայկ Վարդանյան, Smart Construction ընկերության նախագծերի տնօրեն։ Հարցում եմ ուղղված։ Մեր ես կուզենայի հարցին պատասխաններ բանախոսներից յուրաքանչյուրը կամ մեկը կամ երկուսը, ինչպես գտնեք ճիշտ։ Մենք այսօր մեր ֆորումի շրջանակներում անդրադարձանք երկու կարևոր հարցերի, ինչպես Արտակ Ալեքսյանյանն առաջարկեց օրակարգում, ինչպես կառուցել հայոց պետականության, հայոց պետականությունը, ինչ անել, բայց ամբողջացնելու համար կարծում եմ պետք է պատասխանենք եւս մեկ կարևոր հարցի. ով պետք է դա անի։ Որքան է գիտակցումը թե հասարակության որ շերտի, տարիքային որ խմբի, մասնագիտական որ կատեգորիայի ձեռքերում է առավելապես հայոց պետականության կառուցումը, եւ ինչ ենք պատրաստ առաջարկել այդ խավի համար, որպեսի նրանք իրենց զգան այս պետականության կառուցման հիմք։ Կուզենայի հարցին պատասխանել բոլոր բանախոսները։ Շնորհակալություն։ Ես շատ մի նախադասությամբ պատասխանեմ, կարծեմ պարտականությունը մի հոգու վրա չի բոլոր Իսրայելի։ Եթե յուրաքանչյուր ստավերցնենք մեր ուսերին, թեկուզ մի փոքր մասով շատ լավ դեր։ Եթե հիշեցնեմ, որ Տարոն Աջմոգլուն նույնպես on-line է, կարող եք իրենը հարց տալ։ Ես հարցեց իրենը, ոչ մի դալ, կարող եմ։ Տարոն, are you here?
Yeah, I'm here. Okay, we have a question for you. Okay, thank you, Dr. Acemoglu, for a very interesting talk. To bring the institutional discussion into our Armenian reality, I have a question. You may know that in Armenia there is this process of constitutional change. One of the main concerns is that in the case of that constitutional change, the ruling party may have another opportunity to stay in the government and keep the power in its hand. And it may not be shared with other political parties or political forces. If constitution changes, how it may economically impact if the ruling party keeps the power and there is no any incentive to share the power with other political parties or other, let's say, forces acting in the country. Thank you. Thank you very much. Yeah, I think, I'm not an expert on the day-to-day developments in Armenian politics, but what you described is something that I find concerning, which is, I think, the problem, exactly like you have hinted at, is to make the political system more open, and making one party more and more powerful is generally not a good way of doing that. I think at the end, however, it's not just institutional reform that we need to talk about, but other complementary changes that increase civil society participation in politics, openness of media, and political mobilization in society at large, because I think institutional changes are just generally much more successful when they are supported by these sorts of societal complementarities. But coming back to your narrower question, yes, absolutely. I think you have to be very careful about all of these supposed institutional reforms, especially that they do not actually make the already existing problems related to one party or one group of people becoming even more dominant in society. Darren, we have another question for you from Hachik Avedikyan. As you well know, that Armenia has closed borders with Turkey and Azerbaijan. So the question is, it is obvious that the opening of borders with Turkey will promote trade activity, peace in the region, improve transportation infrastructure, so on and so forth, and will contribute to the further development of Armenia. However, imagine that we are continuing to have closed borders with Turkey. How do you see long-term advancement of Armenia under the circumstances, taking into account the fact that in your book you reject that geography has any relations with the prosperity and wealth of the country? I think what we reject is the geographic determinism, that there are certain geographic characteristics that condemn the nation to poverty. That does not, for example, that implies that the fact that, say, Switzerland is landlocked doesn't mean that Switzerland is condemned to poverty. And of course, it's pretty clear that Switzerland has developed a very sophisticated economy. But this perspective means neither one of the following two things. First, that geographic features, especially the neighbors of a country, have no importance whatsoever. There are a number of clear aspects that matter a lot for countries that are regional in nature. One is, if you are in a region in which there is civil war or inter-country wars, that often tends to spill over, and generally, regional sort of insecurity is an important determinant of a
his own political path. And in the case of, you know, Armenia, for example, the fact that, you know, there is a long-standing, sometimes violent dispute with Azerbaijan is obviously important both for Armenia's security and, of course, also Armenia's internal politics. The second is that even though a country in the long run can adapt to various geographic challenges, at a given point in time, geographic barriers would actually matter quite a bit. So if you take a country, say, I don't know, France, which uses its current proximity to other European countries for trade and its access to the Mediterranean for other sorts of maritime economic activities, and then take those opportunities away from it, it will have a long period of fairly costly economic adjustment to do. So in that light, of course, Armenia is in a given region, and the insecurities and the rivalries and that exist in that region are very important for Armenia. And second, Armenia would greatly benefit, of course, at a given point in time from the opening of additional trade routes. So in that respect, the very important disagreements between Turkey and Armenia notwithstanding, I think it would be a very positive economic development for Armenia to have its trade routes through Turkey being open. I think at the end, however, it's really a political thing. I think the Turkish authorities are unwilling to do that because mostly because they are pandering to Azerbaijan, given their own economic interests that are engaged in the Turkish-Azeri relations. But I think the greater scheme of things, if there were any possibility of Armenia having better economic integration with Turkey, and notwithstanding what the other political difficulties that would involve in that process are, of course, that would be a good economic development for Armenia. By the way, very short question about students at the American University of Armenia are asking, when are you coming to Armenia? Hopefully soon. Okay. Ներկայանամ Մամել Գասպարյան, այ Մամել հատուկ կարիքով երեխաների ազգական կազմակերպության հիմնադիր նախագահ։ Հարցս ուղղում եմ բոլորի հայկական պետականության կերպման մարտահրավերները հաղթարելու համար ինչ տեսլական, ինչ լոզու առաջարկի, լինի դա հոգևոր, քաղաքական կամ տնտեսական, և որպես օրինակ հիշենք Ամերիկայի նախագահ Ռոբերտ Քենեդին, երբ որ ինքը շատ անաճանաչ խոսքեր ասեց ժամանակին, մի մտածիր Ամերիկան ինչ կարող անել քեզ համար, ինքդ մտածիր ինչ կարող ես անել Ամերիկայի համար։ Շնորհակալություն։ Ջոն Քենեդի, ներողություն։ Ներողություն։ Շնորհակալություն։ Ավանդույթի համաձայն, հետաքրքիր է, որ վերջի 12 տարիների ընթացքում ես հաճախ լսել եմ մեր Հայաստանի ժողովրդից, որ այդ ինչ գեղեցիկ արտահայտություն է Քենեդի կողմից, բայց եկեք մենք մեզ հարցնենք նույն բանը և ասենք, ինչ մենք կարող ենք անել երկրին և ոչ թե ինչ երկիրը կարող անել մեզ համար։ Ես անկեղծ ասած ավելի լավ որևէ բան չեմ կարող առաջարկել և երևի թե ես մեր հոգևոր հայրը երբ խոսում էր պարտականությունների մասին, պարզապես նույնակ ասեմ, որ մարդը առաջին հերթին պարտականությունը ինքն իր առջև, ոչ թե պետության, ոչ թե եկեղեցու և այլ ինքն իր առջև, և լիբերալիզմի հայրը կանտը նշում էր, որ ազատ կարող լինել միայն այն մարդը, որ ինքն իր տերն է, որ ինքն իր տերն է, իսկ եթե դու քո տերն ես և դու կարողանում ես պատասխանություն կրել, և սա այդ մի էլեմենտն է, որ դու առաջին հերթին մտածում ես ինչ անես դու պետության համար, և կարծում եմ դրանից ավելի լավ բան ես չեմ կարող, շատ հիանալի է, մնում է պարզապես կերած։ Պարոն Սարգսյան, դուք չնաք ավելի ասելով, այն։ Ուրեմն Քենեդիից առաջ և Խալիլ Ջիբրանից և մյուսներից առաջ ես այ Մարկրեն խոսել է դրա մասին։ Եվ հետ
հետևյալ կերպով է խոսել իմիջայնից, շատ կարևոր առօրեական նյութ է դա։ Ասելով, որ երբ Աստծո հետ երկխոսության մեջ էր ես այ մարգարը եւ Աստված իրեն ուղարկում էր մարդկանց քարոշչության, ասում էր, որ ես ինչպես գնամ, ես իմ շրթունքները պիղծ են, եւ ես այս պղծաշուրջ ժողովրդին էլ ինչպես պետք է խոսեմ։ Եվ վերջը Մարգարեն ասաց. Ահավասիկ ես ուղարկիր ինձ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուրի պատասխանը դա պիտի լինի, ահավասիկ ես իմ ամբողջությամբ ու կարողությամբ, եւ առաջինը սկսում է ինձանից, ոչ թե աշխարհը փոխելուց։ Նախ շնորհակալություն, որ online թվացած հարցերից արդեն մի մասը պատասխանեցիք։ Եվս մի հարց ունեմ, այստեղ պետականաշնության գործի մասին շատ խոսեցինք, մարդկանց դերերի մասին շատ խոսեցինք, կանանց մասին չհիշեցինք։ Հիմա հարցը կորոնն է։ Կանանք էլ են մարդիկ, չէ՞ կարծում։ Մարդկանիք է։ Չէ, իհարկե որպես կատակ, բայց հարցը հետևյալն է, ասում եմ, որ զարգացած երկրներում գիտնականներն են ասում, եւ որտեղ կոռուպցիա չկա եւ մարդիկ իրենց արժանապատիվ են զգում եւ ապրում են հաճիքով եւ հուսով, կանայք շատ մեծ դեր ունեն, թե գիտության, թե տնտեսության, թե քաղաքականության մեջ։ Մեր երկրում այդ ոչ մի ոլորտում կանայք չկան, թեև կազմում մեր հանրապետության մեծամասնությունը բնակչության։ Եթե կարելի է, ձեր տեսլականն է, ինչու են մեր հասարակությունը չկա այդ արժեքը ձևավորված մարդկանց հարգելու եւ նրան առաջտանելու, եւ նամանավանդ բնույթը։ Եվ ինչ եք տեսնում այս հարցի երկը, որտեղ կա հասկանալու մի պոտենցիալ, բայց կարծես թե ինչ-որ մի անտեսված ստվերում մնացած ռեսուրս է սա, որ ոչ մի դեպքում մենք ունենք գործողությունների ծրագիր, գենդերային ռազմավարություն եւ այլ եւ այլ ամեն ինչ։ Եվ նաեւ օրենքի պահանջ, օրինակ խորհրդանական ընտրություններում համահանրությունը կան։ Հա, որը արեստական է, ճիշտ ասած, չի ուզենա այդ արտաքին, հա, բաներին արեստական, այլ մեր ներքին միգուցե կուլտուրայից է սա գալիս, թե քաղաքական կուլտուրայից է սա գալիս։ Եվ ինչու են մարդիկ, որ կանայք ներկայացված են ինչ-որ ոլորտներում, իրանք չեն օգնում ոչ մի ձևով, որ այդ ոլորտը ավելի գրավիչ դառնա։ Արծը կոնկրետ հասարակներ ունի։ Ինչո՞ւ պարոն Արսյանը տեսակի ունի եւ իհարկե Ինգա ջան, եթե հարցը լիներ այսպես, որ ինչ անենք, որ ավելի լավանա վիճակը, ես կհամաձայնվեի քեզ հետ, որովհետեւ Հայաստան այդ տեսակետից, օրինակ, որևէ մեկը գիտի, որ Ուկրաինայի հետ հայմատ Հայաստանում կանանց ներգրավվածությունը, թե իշխանությունը մոտ, եթե չսխալվի, մոտ 1.5 անգամ այստեղ ավել է։ Դու գիտեիք դա օրինակ։ Տեսնում եք, ասինքն մենք միգուցե ինչ-որ ստերոտիպեր ունենք եւ այդ տեսակետից ես ասեմ ձեզ, Հայաստանը շատ ավելի լավ վիճակում է, քան շատ երկրներ, բայց այն, որ բարելավման, ասենք այդ ուղղությամբ մտածելու տեղ կա, իհարկե կա, եւ ցանկալի կլինի, որ նրանց մասնակցությունը ավելի շատանա, բայց ի նկատի ունեցեք, որ ես Ուկրաինայի օրինակը վերից որտեղ կոնկրետ գիտեմ, բայց կան նաև շատ արևելյան եվրոպական երկրներ, որ երբ հայմարվում, ես ինքս ինձ համար դա բացահայտեցի Ուկրաինայում աշխատելուց հետո, այսինքն մեզ մոտ այդ տենդենսը կա, դրական է, եւ իհարկե լավ կլինի, որ բարելավվի, բայց Հայաստանը այդ տեսակետից բավականին ավելի լավ վիճակում է, քան շատ երկրներ։ Եվ մի հարց, որը ես ուղում եմ Պարնեբալյանին եւ Վիգեն Սարգսյանին, հարցը այսպեսին է, որ երբ որ մենք խոսում ենք պետության կառուցման մասին, ինչպեսի ներդրում կարող են ունենալ սփյուռքի կազմակերպությունները, մասնավորապես օրինակ նույն հայկական բարեգործական ընդհանրությունը, եւ ընդհանուր առմամբ ինչպեսին եք պատկերացնում սփյուռքի դերակատարումը։ Ես օրինակով պիտի արտահայտեմ, որովհետև առիթ էի փնտրում, որ առնվազն շնորհակալություն հայտնեմ հայկական բարեգործական ընդհանրության, որ անցյալ տարվա ապրիլին հաստատեց մի ծրագիր, որպեսի պաշտպանության նախարարության զարգացման գործին օժանդակի, եւ իսկապես ինքն էր բազմաթիվ բաղադրիչներ, որ այսօր հպարտությամբ կասեմ, որ տվել են լավ արդյունք, եւ նույնիսկ վերջերս մի շաբաթ առաջ լսեցի, որ լավ, այն բոլոր տրեյնինգները, որ դուք անում եք Վազգեն Սարգսյանում, արդեն մենք ավարտող սպաների մեջ տեսնում ենք տարբերություն։ Ահավասիկ մի օրինակ, որ փաստում է, որ սփյուռքի կազմակերպությունները
կարող են շատ մեծ գործ անել իրենց ներդրումներով, գաղափարներով թեկուս, որովհետև իրենց ներգաղափարը եւ ողջունելի է իսկապես, որ այսպիսի լավ աշխատանք է դարվում, ունեն բարեգործականի կողքը անելը մի քիչ դժվար է, որտեղ կարող է մինչեւ աղարտու խոսենանք այս մասին, եւ չէի ուզենա ժամանակ առնել, բայց իսկապես ամեն մարդ քիչ առաջ, որ ասում է սպիրկում, թե այստեղ սպիրկահայը լինի, այստեղ թե այլուր, կարող մեծ աշխատանք տանել պետականության գործման գործում, եւ այդ պետականության գործումը կարելի ընտանիքիս օրինակով առաջին հենց միայն այս ամերիկյան համասանի ստեղծումը մեզ համար, մեր կրթական համակարգի համար շատ կարևոր էր, եւ ասեմ դες 2 տարի առաջ, երբ ես մասով բակալավրիատ եմ բացում, ես շատ ուրախացա, որովհետեւ մտածում էինք, թե ուր պետք է մեր երեխաները սովորեն, այս համասանն է ավարտել, տղաս այս համասանն է սովորում աղջիկս, եթե այս համասանում բակալավրիատ չբացեին, երևի թե տենց բուխ չկար, որ ես կբերեի ստեղ, ստիպված նա կսովորեր դրսում, եւ նաեւ ինտերնշիփ է արել իմ տղան, նաեւ EGBU-ի գծով հենց Նյու Յորքում, պարոն Սետրական, հենց ձեր կազմակերպությունում, այսինքն եւ հնարավորություն ունեցել մեզ network ստեղծել իրար հետ, այդ սփյուռքը մնացած տեղից է, եւ նրանք հիմա անգերություն են անում, գիտեք, այ դրանից դա եղել է մոտ 4 տարի առաջ, եւ դրանից հետո ամբողջ աշխարհում եք այս քուրքայ երեխաները եւ Հայաստանը իրար հետ ընկերություն են անում, եւ դա արդեն պոտենցիալ է, եւ նաեւ ազգային խնդիրներ են բացում, օրինակ ներկայ նաեւ Ջորջթաուն համալսարանում նրանք հիմա խումբ են սարքել այս Եղևնի հետ կապված, եւ այլը, դեսպանտը, հետաքրքիր process է, եւ այդ ամենը սկսեց այդ internship-ից հետո, ասենք կոնկրետ օրինակով կարող ենք նաեւ ընդհանուր ներկայացնել, այնպես որ ես որպես ծնող շնորհակալություն եմ այդ եւ ձեզնից, պարոն Սետրակյան, եւ ձեր կազմակերպությունից եւ ամերիկյան համասնաց։ Պաշտոնը դուք մեր երեխաներ ունեք, չգիտեմ։ Ես գիտեք շատ կարելի է թվարկել, թե ինչ կարող է անել Սուրբը, ինչ անում է Սուրբը եւ ինչ դեռ վստահ եմ կանի, բայց ես կուզեմ կոնցեպտուալ առումով նայենք այս հարցին, ես կարծում եմ, որ բացառիկ մի երևույթ է տեղի ունենում, երբ շատ մոնոէթնիկ պետությունում, մի պետությունում, որտեղ ազգաբնակության գրեթե 100%-ը մեկ ազգային խմբի է, մենք ունենք շատ կոսմոպոլիտ հասարակություն, եւ դրա պատճառը ակնհայտորեն սփյուռքն է, եւ դրա պատճառը ակնհայտորեն այն կապն է, որ ձևավորվում է հայրենիքի եւ այլ երկրների միջով սփյուռքի այս կամուրջների շնորհիվ։ Նույնիսկ խորհրդային տարիներին փակ սահմանի երկաթյա վարակուրի պարագայում այնքան շփում արդ երկրի հետ, ինչքան ուներ խորհրդային Հայաստանը, խորհրդային հարաբերություններից ոչ ոք չուներ, կիսված ընտանիքների շնորհիվ, կառույցների շնորհիվ, գալու գնալու շնորհիվ եւ այլն, այսօր դա շատ ավելի ուժեղ է, ես դա անվանում եմ ընդհանուր կոնցեպտի առումով ինտելեկտուալ հայրենադարձություն կամ գիտելիքի հայրենադարձություն, հայրենադարձություն, երբ պարտադիր չի նույնիսկ որ մարդը ֆիզիկապես անպայման հենց այսօր եւ ամբողջ կյանքով տեղափոխվի, բայց իր ներդրումով կարող է որակ փոխել եւ կարող է դարձնել հասարակությունը շատ ավելի բաց տարբեր մշակույթների, տարբեր գրողների, տարբեր գիտելիքների, ես կարծում եմ դա մեզ շատ հարստացնում է ամեն ինչում, ճարտարապետությունում, կրթությունում, առողջապահությունում, բիզնեսում, ամենատարբեր ոլորտներում մենք այդ ազդեցությունը զգում ենք, ու դրա համար է, որ մեր քաղաքականությունը Սուրքի հետ կապված շատ կոմպակտ, բայց շատ հստակ մի նախադասությամբ է արտահայտում, որ Հայաստանը Սուրքի հետ մեկ բան է, Հայաստանն առանց Սուրքի բացարձակ այլ բան, 3 միլիոն անոց, 30 000 քառակուսի կիլոմետր անոց երկրներ աշխարհում շատ կան, եւ դրանցից քչերն են, որ կարող են նույն ձևի կառուցել իրենց հարաբերությունները աշխարհի հետ, հենց այդ Սուրքի եւ այդ Սուրքի հաջողության շնորհիվ, դրա համար դա շատ կենսական կապ է Հայաստանի պետական շինարարության եւ Հայաստանի պետականության կառուցման համար։ Շնորհակալ եմ, ես այս ընթացքում ուզում եմ նաեւ տարօրինակ շնորհակալություն հայտնել։ Դարոն, I know that you have to leave. Thank you very much for your participation. Hello, Դարոն. Hey, Darren, thank you very much for your participation. I know that you have to leave. Do you hear me? Hello? Hello? Yeah, we can show them again. Let's listen. Okay. My name is Nina Siropova, Hayerton, Georgia. As you have already mentioned, there is no middle class in Armenia. So what kind of measures does Armenian government take in order to create that middle class? Thank you. The question is
The question was addressed to who? To begin, Sarkisyan. Ես չեմ ասել, որ Հայաստանում միջին խաղ չկա, բայց միանշանակ համաձայն սակտացած մեկի հետ, որ ասի, որ այդ խաղը դեռ շատ անբավարար չափի է հասարակության ընդհանուր կարծվածքի մեջ. Ես կարծում եմ, որ դրա ճանապարհը ակնհայտ է, այսինքն դա տնտեսության ընդլայնման, արտադրության, սեփական արտադրության ծավալի աճի միջոցով ձևավորվող այդ խաղի ուժեղացումն է, նաև գիտահեն հասարակության զարգացումը, որը երկար ու պատասխանատու գործընթաց է, որը մեկ օրում տեղի չի ունենում, և ես չգիտեմ կարճ բաղադրատոմս, թե ինչպես անել, որ վաղը Հայաստանի միջին խաղը եռափաթկվի, թեև շատ կուզենայի, որ դա այդպես լիներ։ Contributions extremely rich, and thank especially Vigen Sarkisyan for acknowledging the what I've been observing for a few years, the cosmopolitization of Armenian society and the contribution, the as it were cultural societal contribution of the diaspora. There's so much to say, but I'll focus on just one point and one question. Armenia is exposed through the diaspora or through its relations to other countries to models. Models of economies, models of state building. And those models are the large countries where the diaspora lives and with which it has strong relations. That would be Russia, that would be the United States, that would be France, first of all, some others, but those countries in particular. And from those countries, Armenia has learned a lot. For instance, the constitution in the early days was partly inspired from the French constitution. At the time, I was surprised. Because Armenia is a small country with a small population, and I would have expected Armenia to go and to go for models to Belgium, Slovenia, Switzerland, Sweden, a country of similar size, maybe of comparable situation. What the question is this then? Don't you think that Armenia should be making more of an active effort to learn from countries in comparable situations, and of course, in particular, successful countries? To name cliches, we mentioned Switzerland earlier on, Scandinavian countries, and I know your ambassador to Denmark is a great enthusiast for the Scandinavian model, and the, I mean, Armenia's ambassador to Denmark is a great enthusiast. So that's my question. Yes. So I mean, I think Tarun, the question wasn't addressed to you, it was addressed to Chief of Staff of the President, Vigen Sarkisyan, but go ahead, I go no, here. I'm sorry. Okay, we will get back to you in a few minutes, if you don't mind. Okay. Շնորհակալություն եւ խոսքերի եւ հարցի համար։ Իրականում մոդելի վերանայումը հենց այն է, ինչ փորձում ենք անենք, բայց ինչպես ասում եք, օրինակ պարոն Աջեմոդուն համարում է, որ դա կարա բերի վատ հետևանքների, ինչպես նաեւ հարց տվողը, որովհետեւ անմիջապես մոդելը կապվում է իշխանությունը պահպանելու խնդրի եւ ցանկության հետ, այնինչ իրականում սեղանին դրված է շատ լուրջ քաղաքական փաստաթուղթ, որի առանցքը այն է, թե արդյոք Հայաստանը պետք է շարունակի սամանդրական համակարգի առումով ֆրանսական մոդելով, որը հենված է նաև հակասությունների շատ լուրջ ինստիտուտի վրա, երբ համագոյատևման շրջան կարող է լինել տարբեր կուսակցությունները ներկայացնող նախագահի և խորհրդարանի միջև, թե պետք է ընտրի այն մոդելը, որտեղ ավելի շատ խորհրդարանական դերը և քաղաքական ուժերի ներկայացվածությունը ավելի լայն է, ինչպես դուք նշում եք, սկանդինավյան կամ նույն շվեյցարական մոդելը. Իրականում ես կարծում եմ, որ խնդիրը նույնիսկ բացառիկ այդ մոդելի մեջ չէ, այլ գործընթացի, որը առաջարկվել է հասարակությանը, քննարկելու համար այդ մոդելները, և քննարկելու համար, թե որտեղ այդ հասարակական այն համաձայնության դաշտը, այն ինչ որ բանակցային տեսության մեջ կոչվում է հնարավոր համաձայնության դաշտ, zone of possible agreement, որի մեջ կարելի է ավելի արդյունավետ առաջ գնալ։
եւ կարելի է այս տնարկումից հրաժարվել, բայց արդյոք այդ հրաժարումը ավելի արդյունավետ է, քան ակտիվ մասնակցությունը եւ ամենատարբեր կարծիքների հայտնումը, եւ պոզիտիվ եւ նեգատիվ։ Սա է, սա է։ Պարոն Քսեթակյանը բանդենցնելու համար։ Գիտեք, what I would like just to make few comments, Board Shaper, AGBU President, Principal, Karasun Director, Irvapan, and Political Science Major. Gardzem, kichme kishupotenkor nytere. Hima etesek, bedutiana ichpes zoratsunenk, iper Irvapan, yespesem, ite menkos hosestelteng, seben arbitraji getronma, yev mediationi getronma. Քանի որ այսօր աշխարհի մեջ տադարանները երթալ են դեպասեգլ լանգոր եւ օրինական տադական պրոցեդյուրները շատ ժամանակ կարեն գոր, տադավորները ընդարաբես անպայմանորեն իրենց էթիկսը չունին, անակ որ երթալ են աշխարհը երթագոր, mediation եւ arbitration. Ասիկա ինձ առաջարկմն է, որ եթե ստեղծենք ավելի վստահություն կուկա օդար ներդրում անողներուն, որքան նույնիսկ եթե ուրիշ երկրներու հետ իրենց հետ ներդրումներն են, բայց գրնան իրենց կոնտրաներուն մեջ նշել, դմենք Հայաստանի օրենքի և կամ Հայաստանի մեջ արբիտրաժ գրնանգներ, ինչպես որ է Փարիզի արբիտրաժի ցենտրը կամ Լոնդոնի արբիտրաժի ցենտրը, գրնակ ներդրումներն էլ կորզերուն անալ մեկ երկրներու հետ, որ ոյ մեկ գապ չունին Ֆրանսիայի հետ կամ ոյ մեկ գապ չունին Անգլիայի հետ, բայց արբիտրաժը հոն գնեք և անեգա մարդկային հարսություն մը բերեք։ Այսինքն ամեն մեկը իր մասնակցությունեն պետք է փորձարարությունեն բերե, ինչ որ գրնա իսկապես պետությունը զորացնել։ Մյուս հարցերը գիտեք շատ խոսվեցա, պարլամանտեր ռեժիմը կամ կոնստիտուցիոնի պաշտպանությունը, պետք է միշտ գրել բայց որ մարդկային ընկերությունը միշտ պաշտպանության մեջ է։ Եվ սիստեմ չկա, որ պետք է որտե գրենք։ Ես հակառակ եմ կոմը, գրնանք ուսումնասիրել։ Բայց ամեն երկիր, ամեն ժողովուրդ իր բարականեր ունի իր սահմանադրությունը ստեղծելու համար։ Այսօր Ֆրանսան որ գսեք, Ֆրանսան եթե պատմությունը առնեք, մինչև 45-րդ պետությունը գսեին, պարլամանտարիզմը ասին ֆրանսայի ինստիտուցիոնները մերձուց։ 4-րդ ռեպուբլիկ եկավ, ավելի քեսավ, մինչև որ օրմը 58-ին դոգոլը եկավ, 5-րդ ռեպուբլիկ, և հրճագեց սա, որ ես եմ պետությունը, անոր ֆրանսական ուսում ունի, գիտնար է սա, «Je suis la République»։ Եվ եթե որսին, որ պարլամանը գա, սա, որ ես ժողովուրդը ինձ ընդրած է, դուք 400 հոգի, ամեն մեկերնիկ 1/400-ը կներկայացնեք դեմոկրատիի, բայց ես մինակս բոլոր դեմոկրատիի կներկայացնեմ։ Հոնդերեն անցան, այսօր ուրիշ մտանք մը գա, եւ որ ֆրանսայի մեջ Ժակ Շիրակը 7 տարի են 5 տարի վերածեց նախագահությունը, եւ բացահայտեց, որ պարլամանը եւ նախագահը կրետե նույն շրջանին գդրվին երկու ամիս զարգերությունով, ֆրանսայի դեմոկրատի վրա ես շատ լուրջ մտահոգություն ունեմ այսօր, քանի որ եթե նախագահը ընդրվեցավ, առաջ գիտեին ով է պարլամանին մեծը, գիտեին ով է վարչապետը, հիմա ով է մեկ արժեք չունի, ով է վարչապետը ֆրանսայի կամ ով է Երես Փոխանը, քանի որ նույն ժամանակին նախագահը գնդրվի։ Եթե ընդառաջ ժողովուրդները շատ փոխամիտ են, եւ ասիկա եթե կոմպերատիվ ստատիեն եք, եթե ֆրանսայի պարլամանը փոխանար նախագահի ընդդրությունեն երկու ամիս վերջ չընդրվի, բայց մեկ տարի վերջ ընդրվի, կտեսնակ, որ միշտ հակառակ կուսակցություն են ընդդրվին։ Անակ որ սիստեմները չեն, պարլամանտարիզմն է կամ վարչապետական սիստեմը։ Երկրորդ, երբ որ գսենք աշխարհի այսօր իդեոլոգիները, այսօր բոլոր երկիրները իրենց ինքնությունը կպնդրեն։ Երբ որ համայնաբարությունը գա, 80 տարի շատ հստակ էր ամերիկային համար իր ամեն դեֆինիշնները սովետ միության կապված էր, այսինքն դեմոկրատիա ասել էր հակասովիետ, կապիտալիզմ ասել էր հակասովիետ, ինչ որ եւ նույնիսկ հարավային ամերիկայի ռեժիմներում դիկտատորները ամերիկան դեմոկրատիա կնկատեր, ժեներալները Արժանտին, Բրազիլ, Չիլի եւ ամեն դեղերը,
Այսօր հարց է, նույնիսկ ամերիկան, եթե գիտեք ամերիկայի մեջ եկող ընդրություններուն նախագահական, արդեն իսկ 5 հոգի ամեն մեկը 1 միլիարդ դոլար կտրամադրեք, որ դիմացի ուսուցչության տեխնոզուն սապոցուն է։ Եվ որ 1 միլիարդ դոլարը գա, կարծեք որ իմ կվենս կամ իր կվեն կամ իր կվեն դարբերություն ունի։ Ամերիկայի մեջ էլ այսօր հարց է, ինչ է դեֆինիցիոնը դեմոկրատիայի, այսինքն երբ որ ինստիտուցիոնների մասին կխոսենք, ամեն մեկ ժողովուրդ այսօր իր ինքնությունը կպնդրեք որ իբր ինստիտուցիոն։ Ոչ ամերիկան գրնասել, որ պերֆեկտ ինստիտուցիոն ունի, ոչ ֆրանսան, ոչ ռուսիան։ Անակ որ քիչ մի համբերությամբ բոլոր դիս միասին պետք է մտածենք, որ ինչ ենք մենք։ Մենք քիչ երկիներն ենք, որ նախ ազգ ենք։ Ինձ համար այլևս սպիրտ, որ խոսվի սպիրտ և հայրենիք, քիչ մի դեպքում կկամրաս։ Սպիրտ չի գա առանց հայրենիք, հայրենիք, մենք ազգ ենք։ Պետք է այլևս բանը մտածենք, որ ազգ, իբր ազգ մտածենք։ Սպիրտ կհայը, որ Լոս Անջելեսի մեջ է, սպիրտ կհայը, որ Լիբանան է, մենք չեմ մտածել, որ իրեն ֆուտբոլի ծախսը ավելի կարևոր է, քան թե Հայաստանի մեջ ծրագիրը։ Պետք է քիչ մի իր համայնքային միջավայրեն եւ մտածելեկերպեն ելա եւ մտածեի բր ասկ։ Եվ ասկի մեջ կա երկու հիմնական՝ պետություն եկեղեցի։ Եթե պետությունը չզորանա եւ եկեղեցին չզորանա, արդեն սպիրկը շատ չի դեպեր։ Անանք որ մենք յուրականչուրս մեր մտահայտությունները բիդի ժամանակին համեմատ փոխենք, որ գիտնանք ով ենք, մենք ասպնենք, ինչպես են a nation beyond borders, which is unique. Do you hear us? Darren? So I know that you have to go. Do you have final thoughts on our discussion? We can't hear you. Darren, we can't hear you. Darren, did you mute us? Sorry, I was muted. Yes, I was muting you at the night. So, your final thoughts. Thank you very much. I wanted to say it was great to be part of this discussion. I'm very sorry that I could not be there, but it was very good for me to be able to communicate using this medium and also listen to the comments of the other panelists, which I enjoyed very much. I think there is no doubt that the challenges facing Armenia, both in building more what I'm calling more inclusive political institutions and more dynamic economy and greater state capacity, are formidable. But I think also that the fact that it's such an open country, so integrated into the world economy, and I think that the fact that there is a great recognition that there is something institutionally wrong in Armenia right now, that the whole thing needs to be improved and in some sense even overhauled, I think are great first steps towards a more positive outcome, which I think this country, this nation is greatly capable of. Thank you very much for having me. Thank you very much, Darren. And Vigen Sargsyan, the Chief of Staff of the President of Armenia, has a short answer for you. Not an answer, just a short replic, Darren. I understand you haven't been yet to Armenia. Of course, we all look forward and it would be great to have you here. But so just to make the record very clear, it's not Armenia who is not integrating with Turkey. It's Turkey blockading Armenia economically. So it's a little bit beyond our control whether we could probably integrate with Turkish economy, which would be great, of course, and that's our policy line. Of course, yes. No, that's what I said in my comments, that it would be great for Armenia to have the border open, but it's a Turkish policy of whether it will actually happen or not, which I think, given the Turkish-Azerbaijan relations, is quite unclear. But I think the important thing in the context of that specific issue is that ultimately, whatever the other very important disagreements between Turkey and Armenia
are, I think economically, the border being open would be a good step for Armenia. So, Daron, thank you very much for your participation. We are looking forward for your book in Armenian and for your visit to Armenia. So, see you in Armenia next time. I'm very much looking forward to that also. All right, thank you very much. Ժամանակին ըստ էության պրեզիդենտական հանրության մոդելը առաջին անգամ Եվրոպայում ես Ֆրանսիան ընդունեց եւ հետարքիր փուլ եղավ եւ պրեզիդենտ իրեն կայսեր հնչակեց հանրապետությունում այսպիսի բաներ են եղել։ Խնդիրը հետեւյալն է. Մեր համանadrությունը հաստատ ժամանակ կյանքը շատ դինամիկ է եւ արագ է փոխվում։ Մենք ճունենք համանadrությունը արդիական պահելու ինստիտուտ։ Շատ երկրներ դարձել են համանության մեջ որոշ հոդվածներ, որոնք ֆունդամենտալ հարցերի հետ չնկապված, թույլ են տվել 2/3 պարլամենտը փոխի։ Որոշ երկրներում, ինչպես Միացյալ Նահանգներում, Գերագույն դատարանը մեկնաբանելու իրավունք ունի, մենք այդ համանդրական դատարանին այդ իրավունքը չտվեցին։ Եվ կոշտ համանդրությունը, որը որ դինամիկայի հետ պետք է կարողանա ադեկվատ լինել։ Եվ խնդիրն այն է, որ ամեն երկիր այնուամենայնիվ ինչ մոդելը ընտրի իր մեխանիզմները։ Տեսեք, Եվրոպայում երկու զարգացած եվրոպական երկիր նույն կառավարման ձև ունեցող՝ Իտալիա եւ Գերմանիա, մեխանիզմները կտրականապես տարբեր են։ Եվ խնդիրը ես իշխանով հասկանում եմ այստեղ, որտեղ ես այստեղ այդ հանձնաժողովի անդամ չեմ, որ փորձում են գտնել այն ճանապարհը, որը կօգնի համանadrություն, համանadrություն ինչ է, վերջապես հասարակական կյանքի կազմակերպման հիմնական փաստաթուղթը, որը քաղաքական համակարգի, տնտեսական համակարգի, սոցիալական համակարգի մշակութային հիմնադրույթներն է տալիս, որի հիմնարան որ ստեղծվում են այդ ամենը, ինչպես անել, որպեսզի այն կարողանա մշտապես ավելի ասպես ին long term perspective լինի ավելի արդիական եւ նաեւ մեխանիզմները ավելի ռելևանտ լինեն ներկայիս պայմաններում։ Ինչը որ նաեւ ասեմ նույն մեթոդաբանությունով մենք նաեւ Ուկրաինայում ենք աշխատում։ Եվ սա նորմալ է, նորից եմ ընդունում post-սովետական երկրների առաջնակ կարգը։ Ականը վերջին հարց ուղակի։ Շնորհակալություն Միքայել Հոկասյան, Երևանի պետական համալսարան։ Ես երկու հարց ունեմ, առաջի հարցը պարոն Սարգսյանին է։ Դուք նշեցիք, որ տնտեսության որոշ ոլորտներ, որոշ ճյուղերում ունենք զգալի առաջընթաց, հենց IT ոլորտում 20% տնտեսականաշ։ Ես համաձայն եմ դրա հետ, բայց եթե դիտարկենք տնտեսությունը ամբողջությամբ, այս տնտեսական աճի ցուցանիշները վերջին տարիներին բավականին ցածր են, ցածր այն մակարդակից, որը նաև պետք է լինի մեր տնտեսության համար, հաշվի առնելով երկրի չափերը։ Եվ որոնք են հենց հիմնական խնդիրները, որ արդեն տնտեսությունում ըստ ձեզ եւ ինչպես կարող ենք դրանց լուծել, եւ նաեւ իմ կարծիքով Հայաստանում առկա կարևոր խնդիրներից մեկը դա իշխանության նկատմամբ վստահության պակասն է։ Դա ունի շատ տարբեր պատճառներ։ Այս ձեր կարծիքով ի՞նչ քայլեր եք դուք փորձում ձեռնարկել այդ խնդիրը լուծելու համար։ Եվ երկրորդ հարցս պարոն Աջեմոգլուին է ուղված, բայց կարծում եմ ձեզ հետաքրքիր կլինի, եկեք առաջի հարցը պատասխանենք, հետո շատ են հարց տվողները, գուցե սպասեք, հետո երկու։ Ես ճիշտ ասած չէի հավակնի ձեզ հիմա մեկնաբանել տնտեսական մեր ցուցանիշների մակարդակը եւ դրանց ավելացնելու խնդիրները, որովհետեւ երկու հիմնական պատճառ կա դրա համար։ Առաջի պատճառը այն է, որ ես տնտեսագետ չեմ, եւ երկրորդը, որ այն ինստիտուտը, որը ես ներկայացնում եմ, ըստ մեր համանդրության պատասխանատու չի տնտեսական աճի համար։ Հետևաբար ձեր հարցը ավելի ուղված է տնտեսական ոլորտի մեր նախարարություններին։ Դավիթ Հարությունյան, կառավարության հետ։ Չէ, կարծում եմ ավելի շատ նույնիսկ Կարեն Ճշմարիտյանին սպეციფიկ հարցը որ տրվեց, բայց ես կարծում եմ, որ մի բանում հաստատ կարող եմ համաձայնել, այնը որ աճի տեմպը, որը կա, մեզ չի գոհացնում եւ այո, պետք է արվեն լրացուցիչ քայլեր։ Մենք կարծում ենք, որ եւ Եվրասիական տնտեսության միության անդամակցությունը եւ դրան զուգահեռ Եվրոպական միության հետ GSP+ առևտրային ռեժիմի պահպանումը եւ այն զարգացումները, որ մենք ունենք այլ երկրների հետ ազատ առևտրի գոտիների ձևավորման առումով եւ ազատ տնտեսական գոտիների ստեղծումը Հայաստանում, դրանք բոլորը կոչված են նպաստելու
խթանելու ուրեմն տնտեսության աճը։ Գիտեք, որ վերջերս մեկ օրենք ընդունվեց, որ շատ արտոնյալ պայմաններ ստեղծեց IT ոլորտի ստարտափ ընկերությունների համար, մինչև 30 աշխատակից ունեցող ընկերությունները ազատվեցին, լուրջ արտոնություններ ստացան հարկային դաշտում, շահոթարկի և եկամտահարկի մասով։ Դրան զուգահեռ մենք բավականին լուրջ օրենք ընդունեցինք, որը խթանում է արտահանման ուղված արտադրությունը և տրանզիտ առևտուրը Հայաստան միջոցով, դա 50 միլիարդ դրամից ավել առևտրի դեպքում ևս շատ լուրջ հարկային արտոնություններն են։ Ուստի կան քայլեր, որոնք ուղված են սիստեմային փոփոխությունների այդ առումով և տնտեսական աճի խթանմանը։ Ինչքան արդյունավետ կլինի դա, ցույց կտա ժամանակը, և հուսով եմ, որ ցույց կտա այնպես, որ և հասարակությունը և իշխանությունը հպարտանալու տեղ ունենան, թեև իհարկե հարաբերական է ամեն ինչ, որովհետև եթե մենք օրինակ կապում ենք արտագաղթը տնտեսական վիճակի հետ, օրինակի համար, ապա մեծ հարց է առաջանում, ինչի ենք մենք տեսնում նման տեմպերի արտագաղթ այնպիսի երկրներից, ինչպիսին է օրինակ նույն Թուրքիան, որը ունի տնտեսական երկնիշ աճ, բայց դրան զուգահեռ ունի հսկայական տեմպով աճող թուրքական համայնքներ ողջ աշխարհում, հատկապես արևմտյան Եվրոպայում։ Այսինքն ես այդ խնդիրները մի քիչ իրարից կզատեի և անպայման չէ, որ ուղիղ փող շահկապվածության մեջ դիտեի դրանք։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցը, երկրորդ հարցը չկա։ Չէ, իշխանության վստահության։ Հա, վստահության, վստահությունը գիտեք քաղաքական կատեգորիա է իշխանության համար։ Դու ընտրվում ես որպես քաղաքական ուժ, ունես 5-4-5 տարի ձևավորելու համար այն վստահությունը, որը քեզ անհրաժեշտ է հաջորդ ընտրություններում։ Ինչքանով ես դու հաջողում, գնահատվում է հաջորդ ընտրություններով։ Եթե դու վերընտրվում ես, ապա ռադիկալ ավելի դրամադրված ընդդիմությունը ասում է, որ դու վերարտադրվում ես, դու համարում ես, որ դու կարողացել ես պահպանես քաղաքական իշխանությունը։ Այսինքն դա քաղաքական ցիկլի մաս է, որը որևէ ձևով չի տարբերվում Հայաստանում, որևէ այլ երկրից, որը նման ցիկլով։ Madam Zes, George Tumasian from Tbilisi, working at Parliament of Georgia. So my question is to Mr. Sargsyan. I would like to ask, first of all, you mentioned that the need of 25 years is not enough to develop country. I would like to ask about the situation in Georgia, because we, during only 3 years, Saakashvili, during the President Saakashvili from 2004 to 2007, really developed country enough for being very attractive country in the region. So only in 3 years, in Georgia, we changed our system of public health, system of public affairs, judicial system, and everything else, and we have about 12% of economic growth, GDP growth. So I would like to ask you first, is it possible to bring this innovation ways of development like in Georgia, and to become Armenia country like Israel, in order to bring then our diaspora to Armenia and develop Armenia as our country? And second, very short question. As you know, I do believe that Georgia in the region is very important for Armenia's future and to build Armenian state as a really powerful state in the region. So what the president administration and the governmental structure will do and should do in order to bring more close these ties between Georgia and Armenia and to support diaspora in Armenia, because I do believe that diaspora in Georgia, Armenian diaspora in Georgia, is the ground for development, bilateral relations, and ground for development of Armenia as a state. Thank you. Thank you very much. Well, I would like just to congratulate Georgia for all the success that you are bringing as an example, and we can be only happy and proud of our neighboring recording an advance you are describing. For us, it's indeed very important to have a more advanced Georgia, because it's a very important transit route, and on transit route you want stability, predictability, efficient institutions. So we're really very, very happy about that. We have very good relations with Georgia, with the Georgian people, with the Georgian government. We have been working on this for
thousands of years, and we can be jointly proud of a history track where we have never clashed in any military hostilities throughout thousands of years. We have been living side by side as neighbors, at least no any significant one. And I would like to say that whatever is good for Georgia is good for us. We're happy that we are seeing this as a major progress. If you are satisfied and think that the reforms which have happened are sustainable and long-lasting, it's even more exciting. I have one question to you then. I mean, how would you explain then a total loss in elections by the government, both at local level and at the state level, by a government which has done so much in such a short period of time? Because again, it's a political state cycle that you should look in a combination. And to me, sustainability is a key element of advancement of any country and any nation. And sustainability to me means, at least means, the three presidents of Armenia living in the same country after they finish their term in office. And to me, this is extremely important. So in other words, I'm happy that you think it's a great progress. We do think that there has been a lot of advancement in Georgia in many years of independence, in the 25 years of independence. But I don't necessarily know whether I want to have that model as a model of advancement for Armenia in terms of sustainability. Thank you. Չէ, Վրաստանում անգլերեն չեն խոսում, ուղղակի հարցերը որ ավելի Չէ, հետաքրքիր է։ Եկեք մոտենում ենք ավարտին, հրախուսելի է, որ վիրահայերը գիտեն անգլերեն կարծում եմ եւ կարողանում են դասեր ստանալ։ From London, but I'd like to ask this question in English if I can, if you can permit sure, me, please. Yeah. I think I went to the panel yesterday and I listened to what was being discussed, and strengthening the nation is one of the things, one of the topics. To strengthen a nation, the nation, first of all, I believe should take pride in its government, and the government to actually achieve that pride should be practicing more rule of law. And I think it's quite evident that in Armenia there's lacking rule of law or the practice of rule of law. Perhaps maybe the government today can actually instill some programs to instill rule of law in this country, and maybe by applying that rule of law we could generate more interest from the diaspora, more trust from the diaspora, and also by having this rule of law within the country, the nation can actually take more pride in its government. Would you agree with that? Absolutely. And what would you do to actually instill that? Well, one thing I'm personally doing, I'm every day waking up in the morning, putting on my clothes and go to the service. And that service is something that I feel can contribute towards strengthening the rule of law and advancement of the country. At least that's my commitment. And I might be wrong, and if I'm wrong, then most probably another political power will come which will do it better at some point. But believe me, what we do every day, we try to do it to the highest expectation of public and society, because that's the purpose we are in government. And particularly for rule of law, there is a very wide concept of reforms in judiciary and in court system, which we hope that can increase the trust towards that particular part of rule of law. And there is a huge program of fight against corruption, which we think is moving forward, and we think that this can be sustainable because it's not based on separate examples, but rather on systemic build-up of institutions, which in our view can assure a better implementation of the rule of law and the trust towards the government as you describe it. Շնորհակալ եմ, երբ վերջին հարցը վարքան առաջ լեմ։ Շնորհակալություն։ Պարոն Սերգսյան, դուք ճիշտ նշեցիք, որ 25 տարին պետականության կառուցման գործընթացի համար բավականին քիչ ժամանակ արված է, սակայն ուզում ասել, որ մեր ազգի համար մենք երբեք չենք ունեցել 100 և 200 տարի, որպեսզի էվոլյուցիոն արմով պետքան զարգանանք և հասնենք մեր նպատակներին։ Միշտ ժամանակը մեզ առաջ է ընկել և մենք լուրջ քննիքների առաջ ենք կանգնած ըլլել։
Ինձ համար ճիշտ ասած ամենակարևորը ռեստորանը ապրիլի 25-ն է, որտեղ ենթադրում են, որ դրանից հետո մենք իրոք պետք է այդ տակտիկական հազարումի խաղերի ազատվենք եւ մտածենք ավելի լուրջ խնդիրների մասին։ Մենք ունենք սփյուռք, որ իհարկե երեզոր է, բայց ցուլման ճանապարհի վրա է կանգնած, որում ցուլվում են առաջ երթին ամենամարտունակները, ամենահաջողակները, եւ մենք ունենք պետությունը, որ այստեղ 3 միլիոնանոց բնակչություն է 42000 գալաքսի կիլոմետրի վրա։ Արդյոք ժամանակը չէ, որ մենք սկսենք քննարկել, թե ինչպեսին ենք տեսնում մեր հայրենիքը եւ ազգենտարապես 2050 թվականից, 2050 թվականին փորձենք հասկանալ, ինչքան բնակչություն պետք է ապրի այստեղ, ինչքան հայացի պետք է ապրի Սփյուռքում եւ ինչ պետք է ինչպես պետք է փոխենք տնտեսական եւ այլ մոդելները, որպեսզի մենք կարողանանք երաշխավորել մեր գոյատևումը եւ զարգացումը ապագայում։ Շնորհակալ եմ։ Արամ Սալաթյան առաջարկում է, եթե չեմ սխալվում, 2050-ից 5 միլիոն դարձնել Հայաստանի Արցախի բնակչությունը։ Ամեն 10 տարի 5 միլիոնով ավելացնել բնակչությունը։ Դա համար պետք է ավելի քիչ քննարկումներ անցկացնել եւ ավելի շատ ժամանակ անցկացնել ընտանիքում, բայց ինչ վերաբերում է ընդհանրապես, իհարկե պետք է միշտ ռազմավարական մտածել, երկար մտածել եւ պլանավորել ինչքան հնարավոր է հեռու։ Միակ հարցը, որ ես ունեմ ձեր հարցի հետապած, ովքեր ենք մենք, որ ասում եք մենք։ Եթե մենք հասարակությունս, դա մեկ բան է։ Եթե մենք այս դահլիճում հավաքվածներս, դա մեկ բան է։ Եթե մենք յուրաքանչյուր քաղաքական ուժը, ապա ըստ երևույթին մենք դա ամեն օր անում ենք ու իրար հետ կարանք երկար վիճենք ու չհամաձայնվենք, որովհետև դա քաղաքական մոտեցումների ասելով ես դարձնում եի պետությունը, հասարակությունը եւ սփյուռքյան կազմակերպությունների ներկայացնում։ Նորից եմ ասում, պետությունը, հասարակությունը, սփյուռքյան կառույցները տարբեր են լինում։ Օրինակ Սփյուռքում կա հայ-եղափոխական դաշնակցություն, կա բարեգործական ընդհանուր միություն, հնչակյան խոսակցություն եւ կան բազմաթիվ այլ կառույցներ, ամեն մեկը իր տեսլականով։ Եթե դուք խոսում եք նրա մասին, որ մենք բոլորս պետք է սեղանի շուրջ նստենք եւ մեկ ռազմավարություն մշակենք մինչեւ 2050 թիվը, ապա դա հնարավոր է միայն խիստ տոտալիտար ռեժիմի պարագայում, երբ որ մենք բոլորս մտածում ենք ինչպես մեկը։ Եթե մենք այդպիսի ռեժիմի ենք ձգտում, ապա միգուցե։ Եթե չէ, այդ քննարկումները շատ լեգիտիմ են, պետք է լինեն ամենատարբեր ձևաչափերում։ Այդիա հիմնադրամը պարբերաբար նման ծրագրեր է անում։ Բարեգործական ընդհանուր միությունը հիմա տեսեք փայլուն մի նախաձեռնությունով հանդես եկել։ Դուք ունեք Repart Armenia-ն, որը փայլուն մի պրոյեկտ է, որը բան։ Եկեղեցին պարբերաբար նման թեմաներով քննարկումներ, մտորումներ անցկացնում։ Մենք որպես պետություն տարբեր ֆորմատներում ազգային անվտանգության ռազմավարություն ենք մշակում։ Հիմա եթե դուք ուզում եք, որ մենք սաղս կոնսենսուսի գանք դրա շուրջ, դա շատ բարդ է, վերջերս մի փաստաթղթից շուրջ կոնսենսուսի եկանք, կոչվում էր համահայկական հռչակագիր, այն էլ պարզվեց, որ շատերը շատ դժգոհ են, որ ինքը համահայկական է, պարզվում է, որ ընդդիմադիր շարժումը համահայկական կամ համազգային կարա լինի, հռչակագիրը չի կարա լինի համազգային կամ համահայկական, ու իմ համար մի քիչ բարդ արգումենտ էր, բայց այնուամենայնիվ ուզում եմ ասեմ, որ այստեղ խնդիր կա համընդհանուր տեսլական 2050-ին մենք երբեք չենք մշակի։ Մենք կարանք մշակենք տարբեր օպցիաներ, տարբեր կարծիքներ, կարանք որոշ կետերում համընկնենք, թե ոնց պետք է շարժվենք դրանց իրականացմանը։ Բայց կարծում եմ շատ լավ հարց է, որ բոլորը միգուցե։ Այո, եթե սա նաև առիթ է, որպեսզի եզրափակիչ դրույթներով հանդես գալ, եթե քանի որ արդեն ժամանակը սպառվել է 2-3 նախադասությամբ, ես պարզապես կարճ պատասխանեմ։ Գիտեք, այնպիսի տպավորություն չպետք է ստեղծվի, որ Սփյուռք ունենք եւ որ Սփյուռքը ինչ որ բաներ պետք է անի Հայաստանի համար, այդ հարցի մեջ կարեւորը շատ կարեւորում եմ այն, որ դուք մտահոգություն այս Սփյուռքյան, Սփյուռքների խնդիրներ ունի, Հայաստանի Հանրապետության խնդիրներ ունի։ Ես կարծում եմ պարզապես Հայաստանի Հանրապետությունը Սփյուռքի համար արելիք ունի, Սփյուռքն էլ Հայաստանի համար, եւ սա մեկ միասնական մոտեցում է, իսկ Վիգենի հետ համաձայնվել եմ, որ տարբեր ծրագրեր են եւ ինչ որ այդ բոլոր ծրագրերը բերել մեկ կոնսենսուսի, սա պարզապես հնարավոր չի, եթե խոսում ենք պլուրալիզմի մասին, բայց չեմ ցանկանում, որ նայես Սփյուռքին նայենք ինչպես մի կառույց, որը միշտ պետք է Հայաստանի համար ինչ-որ մի բան անի։ Ժամանակն է, որ նաև, ասենք, Հայաստանն էլ որոշ հարցերում օգնության ձեռք մեկնի Սփյուռքին։ Տիկին Բալյան։ Երևի էլի գտնողություն կլինի, բայց I want to say this in English so that I don't make mistakes in Armenian. Revisit our value system. I think we have to really look at our shared identity and strengthen it, so that we together as a nation can, and we're not looking at state building, we're looking at nation state building, where every Armenian on the face of the earth has responsibility and should make every effort to contribute to state nation state building. Yes,
Եվ շատ փոքրիկ դիտարկում կյանում, շատ կարճ։ Առաջինը ինչի մասին այս ամբողջ խոսեցինք, եւ դեռ խոսելու ենք, եւ դեռ քննարկելու ենք, սկսած օլիգարխիայից, վերջացած զանազան այլ երևույթներով, սահմանադրական փոփոխություններով եւ այլն, ես կարծում եմ անձնապես եւ հոգեոր մտքով եմ կարծում, որ դրանք ընդամենը հետևանքներ են այն պատճառների, որոնց մասին մենք չենք խոսում։ Եվ կարծում եմ պատճառներից հիմնական ֆակտորը ազդակայինն է, որ մենք կոչված ենք բարոյական մարդ ստեղծելու եւ բարոյական հասարակություն ստեղծելու, ոչ թե շեշտադրում կատարելու civil society, այլ moral society-ի վրա։ Սա իմ տեսանկյունից դիտարկված։ Երկրորդ, խոսելով Սփյուռքի մասին եւ Հայաստանի մասին, կամ ծեր բացառած հարցի մասին, մենք ապրում ենք 100-րդ տարելիցի այս օրերին, շրջանակներում։ Որոշակի օրեր ես կարծում եմ, որ ցեղասպանության հասկացողությունը, ցեղասպանության գաղափարը, կամ ինչպես հայտնի աշխարհում այլևս երբեքի գաղափարը, որ մեզ համար հասանելի չէ եւ հասկանալի չէ, մեզ համար հասկանալի է դա միայն ճաշի սեղանների շուրջ, կենացներ խմելուց կամ լավագույն դեպքում ճառեր ասելուց, այլևս երբեքը, ես կարծում եմ, որ ցեղասպանության գաղափարը որպես ռազմավարություն, զգացմունքայնությունից, եւ դա շատ շեշտադրված է հատկապես Սփյուռքում, այդ հոգեբանությունը պետք է զգացմունքայնության վերանա, դառնա որպես լուրջ քաղաքականություն, թե Սփյուռքի անվտանգության համար, թե մեր երկրի եւ պետության անվտանգության համար, թե բոլոր ոլորտներում ներգրավվածության համար։ Այն դիտակցումը, որ այս ժողովուրդը անցել է մի անգամ այդ աղետի միջից եւ երկրորդ անգամ իրավունք չունի անցնելու։ Եթե մեզ այսօր պետք է ըստ այդ գաղափարի, ըստ այդ լույսի ներքո, եթե մեզ այսօր պետք է ունենալ dictatorship Հայաստան, ուրեմն պետք է ունենալ։ Եթե պետք է ունենալ ժողովրդավարական հասարակություն, պետք է ունենալ ժողովրդավարական հասարակություն։ Միայն դիտարկված ու քննարկված այդ լույսի ներքո։ Եթե պետք է Սփյուռքը ոչնչանա, պետք է ոչնչանա։ Եթե պետք է Թուրքիայից տարածքներ գրավեն, պետք է գրավեն։ Եթե պետք է Սփյուռք դառնա, Հայաստանը չլինի, պետք է այդպես լինի։ Բայց դիտարկված այդ լույսի ներքո եւ խիստ եւ խորը քննարկումով, ոգեորը զգացումով։ Ես մի բան եմ ուզում ասել, ժողովուրդ։ Այդքան բան ասացի, երկրորդն եմ ուզում ասել։ Այս ամփոփում եմ, այո, ես միչեւ մը լուրը չէի խոսում։ Ուրեմն երկրորդը խնդրեմ, իրավունքս տվեք, ավակ շապատի մեջ ենք, ավակ ինքշապի եկեղեցի չեմ գնացել։ Եկեղեցի չեմ գացած, թողեք հիմա քարոզեք։ Ուրեմն չեմ մի խոսքով չէր։ Ուրեմն, երբ խոսում ենք ընդհանրապես ցեղասպանության մասին, ինձ համար դա շատ կարևոր ռազմավարական հարց է։ Եվ մենք պետք է այդ ուղղությամբ շատ մտածենք, եւ ինչպես ցեղասպանության գաղափարը որպես ռազմավարություն, քաղաքականություն դառնա մեր ժողովրդի գիտակցության առանցքը, ծեծված չլինել, զոհված չլինելու զգացումով, այլ հաղթանակած լինելու զգացումով, եւ դրա վրա կառուցվում մեր ամբողջ գիտակցությունը, սկսած 1 հոգուց մինչեւ 1 միլիոն։ Եվ հա, հստակ կերպով, եթե յուրաքանչյուր հայ մարդ, քրիստոնյա, թող ինչքան ուզում վտանգավոր են չի իմ ասածները, եթե յուրաքանչյուր հայ մարդ ինքն իրեն չպատկերացրեց որպես առանձնաշնորված մարդ, ընտրված մարդ, ընտրված ցեղ, սուրբ ազգ, ինչպես Պետրոս Առաքյալն է ասում, չեն գործելու համապատասխան այդ չափանիշները, չեն գործելու, ուղղակի չեն գործելու։ Ապրելու են կեղտոտ կենցաղավարությամբ, ապրելու են ոչնչացող, չգիտեմ ինչ հարաբերություններով, սկսած երկրի ամենաբարձրագույն աստծոյից մինչև ամենախոնավ աստծոյը։ Ամեն մարդ պետք է գիտակցություն ունենա իր մեջ։ Հրյաների մասին ենք խոսում, զանազան ցեղերի մասին, գովում ենք, փառաբանում ենք, հենց խնդիրները գալիս են մեզ, դառնում ենք առակտրական, առակտրատնտեսական ինչ-որ բաների մեջ, քաղաքական համակարգից սկսած մինչև այլ երևույթներ։ Ուզում եմ ավարտել, ես գիշեր մարդկության գիշեր է ժողովուրդ։ Ամեն մարդ ու ինքը մտածի, թե իր դերը ինչքան է այդ մարդկության խորհրդի մեջ եւ ինչքան է լինելու այդ փրկության խորհրդի մեջ։ Ինչ-ինչը բերել, ինչը տանել։ Երկրորդ, եւ վերջացնում եմ, ուզում շնորհակալություն հայտնել հայ բարեգործական ընդհանուր միությանը, հայկական բարեգործական ընդհանուր միությանը,
ինձ համար շատ կարևոր կազմակերպություն եւ կարծում բոլորիս համար անձնապես պարոն նախագահին Պերսետրակյանին մեր գնահատանքը շնորհակալություն հայտնելով գաղտնիք չեմ ասած լինի եթե ասեմ որ մայրատուր Սուրբ Էջմիածնին եւ ընդհանրապես այ եկեղեցու Սփյուռքի բոլոր տարածքների վրա հայկական բարեգործական ընդհանուր միությունը մեծապես աջակցել է թե նյութապես թե բարոյապես թե մարդուժով թե էներգիայով թե ներկայությամբ թե գաղափարախոսությամբ թե քաղաքականությամբ ամեն իմաստով բոլոր առումներով եւ ես կարծում եմ որ շատ կարեւոր բազա է հայկական բարեգործական ընդհանուր միությունի բազմազանությամբ իր ընկալումների տարբերությամբ իր այլությամբ ադրնես այս բառը շատ կարեւոր շեշտ է իր այլությամբ Եվ նաև կարծում եմ, որ կարող է հիմք լինել մեր ընդհանուր զարգացման համար։ Ձեզ շնորհակալություն, շնորհավոր անգամ 88-րդ համաժողովի առաջ։ Լավ չէ՞ որ եկաք ոչ Շնորհակալ եմ, մենք եզրափակեցինք երկրորդ օրվա քննարկումները, հանդիպում ենք վաղը ժամը 1-ին Դիլիջանում երրորդ եզրափակիչ քննարկումը շնորհակալություն եւ շնորհակալություն։